Վիդեո հիմնարար խոչընդոտների մասին, որոնք տիեզերական ընդարձակումը գրեթե անհնար են դարձնում։ Հիմնական թեզը ռադիացիան տիեզերական բանտի 6 պատերից միայն մեկն է։ Հրթիռային հավասարման բռնապետությունը, կենսաբանական ապստամբությունը անկշռության մեջ, հոգեբանական մեկուսացումը, լույսի արագության սահմանը եւ էներգետիկ անդունդը անհաղթահարելի պատնեշ են ստեղծում։ Հեռուստադիտողի փոխակերպում տիեզերական գաղութացման անխուսափելիության հավատից դեպի հասկացողություն, որ երկիրը բանտ չէ, այլ օրերան, որը պետք է պահպանել։ Այս պահին, երբ դուք կարդում եք այս բառերը, ձեր մարմնի յուրաքանչյուր քառակուսի սանտիմետրը ռմբակոծվում է 10,000 տիեզերական ճառագայթների մասնիկներով։ Դրանք անցնում են ձեր մաշկի միջով, ձեր ոսկորների միջով, ձեր ուղեղի միջով, թողնելով անտեսանելի, բայց իրական վնասվածքներ ձեր ԴՆԹ-ի մեջ։ Բարեբախտաբար, Երկրի մթնոլորտը եւ մագնիսական դաշտը կլանում են այդ մասնիկների 99%-ը։ Բայց եթե դուք լինեիք միայն 200 կիլոմետր բարձր, միջազգային տիեզերական կայանի ուղեծրում ռադիացիայի մակարդակը կլիներ 200 անգամ ավելի բարձր։ Իսկ եթե դուք որոշեիք ճանապարհորդել Մարս առանց Երկրի պաշտպանիչ վահանի, ձեր մարմինը կստանար այնպիսի դոզա, որը համարժեք է 3000 կրծքավանդակի ռենտգենի։ Սա է պատճառը, որ մենք խոսում ենք տիեզերական ռադիացիայի մասին, երբ քննարկում ենք միջմոլորակային ճանապարհորդությունները։ Բայց ահա ինչ է տարօրինակը։ Ռադիացիան ամենափոքր խնդիրն է։ Այն միայն մեկ պատն է այն բանտում, որը մենք անվանում ենք Երկիր։ Եվ այս բանտը ունի 6 պատ, որոնցից յուրաքանչյուրը բավականաչափ հզոր է, մարդկությանը հավերժ պահելու այստեղ։ 2019 թվականին Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի աստղաֆիզիկոս Սարա Սիգերը հրապարակեց հետազոտություն, որը ցնցեց գիտական համայնքը։ Նա հաշվարկեց, որ մեր գալակտիկայում կա մոտավորապես 40 միլիարդ երկրի չափի մոլորակ բնակելի գոտում։ 40 միլիարդ հնարավոր նոր տուն։ Բայց նույն հետազոտությունը պարունակում էր մեկ այլ թիվ, որի մասին քիչով խոսեց։ Մոտակա պոտենցիալ բնակելի մոլորակը գտնվում է 11 լուսատարի հեռավորության վրա։ 11 լուսատարի։ Պատկերացրեք, թե ինչ է նշանակում այդ թիվը։ Եթե մենք կարողանայինք ճանապարհորդել լույսի արագությամբ, ինչը ֆիզիկայի օրենքների համաձայն անհնար է, մեզ կպահանջվեր 11 տարի հասնելու համար։ Բայց մեր ամենաարագ տիեզերանավը, NASA-ի Parker արևային զոնդը, շարժվում է ընդամենը 617,000 կմ/ժ։ Այդ արագությամբ ճանապարհորդությունը կտևեր մոտավորապես 7000 տարի։ 7000 տարի։ Երբ մեր նախնիները սկսեցին մշակել գյուղատնտեսությունը, եթե նրանք մեկնեին դեպի այդ մոլորակը, նրանց սերունդները կհասնեին այնտեղ միայն այժմ։ Բայց եկեք վերադառնանք ռադիացիային, քանի որ դա առաջին պատն է, որը մենք տեսնում ենք։ 2015 թվականին Եվրոպական տիեզերական գործակալությունը իրականացրեց փորձ։ Նրանք ուղարկեցին մկներ միջազգային տիեզերական կայան 31 օրով։ Երբ մկները վերադարձան, գիտնականները հայտնաբերեցին, որ նրանց ռետինայում առաջացել էին անդառնալի փոփոխություններ։ Նրանց տեսողական նյարդերը սկսել էին քայքայվել, իսկ դա ընդամենը 1 ամիս էր։ Մարս ճանապարհորդությունը կտևի նվազագույնը 6 ամիս։ 6 ամիս անընդհատ ռադիացիայի ներքո։ Գիտնականները հաշվարկել են, որ Մարս ճանապարհորդության ընթացքում աստրոնավտը կստանա մոտավորապես 600 միլիզիվերտ ռադիացիա։ Համեմատության համար Ֆուկուշիմայի ատոմակայանի աշխատակիցները, ովքեր աշխատում էին աղետից հետո, ստացան մոտավորապես 250 միլիզիվերտ։ Իսկ Չեռնոբիլի հրշեջները, ովքեր մահացան առաջին շաբաթվա ընթացքում, ստացան մոտավորապես 6000 միլիզիվերտ։ Մարսի ճանապարհորդը կլինի այդ երկու ծայրահեղությունների միջև, եւ դա միայն ճանապարհորդությունն է։ Մարսի մակերեսին ռադիացիայի մակարդակը 200 անգամ ավելի բարձր է, քան Երկրի վրա։ Բայց ահա ինչն է իսկապես տարօրինակ։ Մենք կարող ենք լուծել ռադիացիայի խնդիրը։ Տեսականորեն։ Մենք կարող ենք կառուցել տիեզերանավեր հաստ կապարե պատերով։ Կարող ենք ստեղծել արհեստական մագնիսական դաշտեր։ Կարող ենք մշակել դեղամիջոցներ, որոնք արագացնում են ԴՆԹ-ի վերականգնումը։ Բայց այդ լուծումները բախվում են երկրորդ պատին, եւ այդ պատը շատ ավելի հզոր է, քան ռադիացիան։ 2017 թվականին Կալիֆոռնիայի տեխնոլոգիական ինստիտուտի ինժեներ Ադամ Սթելսները հրապարակեց հոդված, որը կոչվում էր հրթիռային հավասարման բռնապետությունը։ Այդ հոդվածում նա ցույց տվեց մի բան, որը փոխեց մեր ողջ պատկերացումը տիեզերական ճանապարհորդությունների մասին։ Նա հաշվարկեց, որ եթե մենք ուզում ենք ուղարկել 1 կիլոգրամ բեռ Մարս, մեզ պետք է վառել մոտավորապես 200 կիլոգրամ վառելիք։ Բայց այդ վառելիքը նույնպես ունի զանգված, եւ այդ զանգվածը բարձրացնելու համար մեզ պետք է ավելի շատ վառելիք, եւ այդ վառելիքը բարձրացնելու համար դարձյալ ավելի շատ վառելիք։ Սա է հրթիռային հավասարումը,
եւ դա բռնապետություն է։ Յուրաքանչյուր լրացուցիչ կիլոգրամ, որը դուք ուզում եք տանել ձեզ հետ, պահանջում է էքսպոնենցիալ ավելի շատ վառելիք։ Ուզում եք տանել ջուր, վառելիք։ Ուզում եք տանել սնունդ, վառելիք։ Ուզում եք տանել ռադիացիայից պաշտպանություն, վառելիք։ Ուզում եք տանել այդ վառելիքը, ավելի շատ վառելիք։ Սթելցները հաշվարկեց, որ եթե մենք ուզում ենք ուղարկել 10 տոննա բեռ Մարս, ներառյալ բավարար պաշտպանություն ռադիացիայից, մեզ կպահանջվի տիեզերանավ, որի զանգվածը կլինի մոտավորապես 2000 տոննա։ 2000 տոննա։ Դա 3 անգամ ավելի ծանր է, քան միջազգային տիեզերական կայանը։ Եվ միջազգային տիեզերական կայանը կառուցվել է տասնյակ տարիների ընթացքում, 110 առանձին թռիչքներով, 100 միլիարդ դոլարի արժողությամբ։ Բայց եկեք պատկերացնենք, որ մենք լուծել ենք այդ խնդիրը։ Եկեք պատկերացնենք, որ մենք գտել ենք նոր շարժիչ, որը չի պահանջում այդքան վառելիք, կամ որ մենք սովորել ենք արտադրել վառելիք տիեզերքում, կամ որ մենք պարզապես ունենք անսահման ռեսուրսներ։ Նույնիսկ այդ դեպքում մենք բախվում ենք երրորդ պատին, եւ այդ պատը գտնվում է ոչ թե տիեզերքում, այլ մեր սեփական մարմիններում։ 2019 թվականին ռուս կոսմոնավտ Միխայիլ Կորնիենկոն եւ ամերիկացի աստրոնավտ Սքոթ Քելին վերադարձան երկիր, անցկացնելով 340 օր միջազգային տիեզերական կայանում։ Դա ամենաերկար միանվագ մնալն էր կայանում։ Երբ նրան վերադարձան, բժիշկները հայտնաբերեցին ինչ-որ սարսափելի բան։ Քելին կորցրել էր իր ոսկորների զանգվածի 7%-ը։ 7%-ը 1 տարում։ Նրա մկանները թուլացել էին 30%-ով, նրա տեսողությունը վատացել էր, նրա իմունային համակարգը խանգարվել էր, եւ ամենավատը, նրա ողնաշարը երկարացել էր 5 սանտիմետրով։ 5 սանտիմետր։ Դա հնչում է լավ, չէ՞, բայց դա չէր լավ։ Նրա ողնաշարի միջև գտնվող դիսկերը ընդարձակվել էին, քանի որ չկար ձգողականություն, որը սովորաբար սեղմում է դրանք։ Երբ նա վերադարձավ երկիր եւ ձգողականությունը վերադարձավ, այդ դիսկերը սեղմվեցին այնքան արագ, որ նա զգաց անտանելի ցավ։ Նա չէր կարող քայլել 2 շաբաթ, եւ դա ընդամենը 1 տարի էր անկշռության մեջ։ Մարս ճանապարհորդությունը կտևի նվազագույնը 6 ամիս։ Մարսի վրա մնալը դարձյալ 6 ամիս։ Վերադարձը դարձյալ 6 ամիս։ Ընդհանուր առմամբ 18 ամիս։ 18 ամիս անկշռության կամ շատ ցածր ձգողականության մեջ։ Գիտնականները հաշվարկել են, որ այդ ժամանակահատվածում աստրոնավտը կկորցնի իր ոսկորների զանգվածի մոտավորապես 12%-ը։ 12%-ը։ Դա համարժեք է 10 տարվա ծերացման։ Բայց կա ավելի վատ բան։ 2020 թվականին Գերմանիայի Քյոլնի համալսարանի նեյրոբիոլոգ Պետեր Ցու Էյլենբուրգը հայտնաբերեց, որ երկարատև անկշռությունը փոխում է ուղեղի կառուցվածքը։ Աստրոնավտների ուղեղները բառացիորեն լողում են գանգի ներսում, քանի որ չկա ձգողականություն, որը պահում է դրանք տեղում։ Այդ շարժումը վնասում է նրբագույն նյարդային կապերը։ Աստրոնավտները սկսում են կորցնել իրենց տարածական ուղղորդման ունակությունը։ Նրանք սկսում են ունենալ տեսողական հալյուցինացիաներ։ Նրանք սկսում են կորցնել իրենց հիշողությունը։ Եվ մենք չգիտենք արդյոք այդ վնասվածքները անդառնալի են։ Մենք չգիտենք, քանի որ ոչ ոք երբևէ չի անցկացրել բավականաչափ երկար ժամանակ տիեզերքում պարզելու համար։ Ամենաերկար ժամանակը, որ մարդ է անցկացրել տիեզերքում, եղել է 437 օր։ Ռուս կոսմոնավտ Վալերի Պոլյակովը 2005 թվականին։ Երբ նա վերադարձավ, նա կարողացավ քայլել, բայց նրան պահանջվեց 6 ամիս ամբողջությամբ վերականգնվելու համար։ 6 ամիս։ Եվ դա ընդամենը 14 ամիս էր տիեզերքում։ Բայց եկեք պատկերացնենք, որ մենք լուծել ենք նաև այդ խնդիրը։ Եկեք պատկերացնենք, որ մենք ստեղծել ենք արհեստական ձգողականություն, պտտվող տիեզերանավերի միջոցով, կամ որ մենք մշակել ենք դեղամիջոցներ, որոնք կանխում են ոսկորների եւ մկանների կորուստը, կամ որ մենք պարզապես ընտրել ենք աստրոնավտներ, ովքեր գենետիկորեն դիմակայուն են անկշռությանը։ Նույնիսկ այդ դեպքում մենք բախվում ենք 4-րդ պատին, եւ այդ պատը ամենավտանգավորն է, քանի որ այն անտեսանելի է։ 2016 թվականին NASA-ն իրականացրեց փորձ, որը կոչվում էր մեկուսացման ուսումնասիրություն։ Նրանք տեղավորեցին 6 կամավորի մի փոքր բնակարանում Հավայան լեռների վրա, 1 տարվա համար։ Բնակարանը նախատեսված էր նմանակելու Մարսի բազա։ Կամավորները չէին կարող դուրս գալ։ Նրանք չէին կարող տեսնել արևը։ Նրանք չէին կարող շփվել արտաքին աշխարհի հետ, բացի էլեկտրոնային նամակներից, որոնք ուղարկվում էին 20 րոպե ուշացումով, նմանակելու Մարսի եւ Երկրի միջև հաղորդակցության ուշացումը։ 3 ամիս անց առաջին կամավորը սկսեց ունենալ դեպրեսիայի նշաններ։ 6 ամիս անց երկու կամավոր դադարեցին խոսել միմյանց հետ։ 9 ամիս անց մեկը փորձեց դուրս գալ, բայց նրան կասեցրին։ Երբ փորձը ավարտվեց, բոլոր 6 կամավորները ունեին հոգեբանական խնդիրներ։ Երկուսը զարգացրին հետմարտահրավերային սթրեսային խանգարում։
Մեկը զարգացրեց ծանր դեպրեսիա, եւ դա ընդամենը 1 տարի էր։ 1 տարի փոքր բնակարանում, բայց երկրի վրա, որտեղ նրանք գիտեին, որ կարող են դուրս գալ, եթե իսկապես անհրաժեշտ լինի։ Պատկերացրեք Մարս ճանապարհորդությունը, 18 ամիս փոքր տիեզերանավում, ոչ մի հնարավորություն դուրս գալու, ոչ մի հնարավորություն վերադառնալու։ Եթե ինչ-որ բան սխալ է գնում, դուք մեռնում եք։ Եթե դուք հիվանդանում եք, դուք մեռնում եք։ Եթե տիեզերանավը վնասվում է, դուք մեռնում եք։ Եվ ամբողջ այդ ժամանակ դուք գիտեք, որ երկիրը գտնվում է միլիոնավոր կիլոմետր հեռու, որ ձեր ընտանիքը, ձեր ընկերները, ամեն ինչ, ինչ դուք երբևէ ճանաչել եք, գտնվում է այնտեղ, իսկ դուք այստեղ, մութ դատարկության մեջ։ 2019 թվականին Ռուսաստանի գիտությունների ակադեմիայի հոգեբան Վադիմ Գուշչինը հրապարակեց ուսումնասիրություն երկարատև տիեզերական ճանապարհորդությունների հոգեբանական ազդեցությունների մասին։ Նա հայտնաբերեց, որ ամենամեծ վտանգը չէ դեպրեսիան կամ անհանգստությունը։ Ամենամեծ վտանգը այն է, ինչ նա անվանեց հոգեբանական ապստամբություն։ Երբ մարդիկ գտնվում են ծայրահեղ սթրեսի եւ մեկուսացման մեջ երկար ժամանակ, նրանք սկսում են կորցնել իրենց ինքնությունը։ Նրանք սկսում են մոռանալ, թե ովքեր են։ Նրանք սկսում են հարցականի տակ դնել իրենց նպատակները, իրենց արժեքները, իրենց ողջ գոյությունը։ Գուշչինը նկարագրեց մի դեպք, երբ ռուս կոսմոնավտը, ով գտնվում էր Միրի տիեզերական կայանում 6 ամիս, մի օր արթնացավ եւ չկարողացավ հիշել, թե ինչու է նա այնտեղ։ Նա հիշում էր իր անունը, իր ընտանիքը, իր անցյալը, բայց նա չէր կարող հիշել, թե ինչու է նա որոշել դառնալ կոսմոնավտ։ Ինչու է նա որոշել թռչել տիեզերք։ Ինչն էր այդքան կարևոր, որ նա թողեց ամեն ինչ եւ եկավ այստեղ։ Այդ հիշողության կորուստը տևեց 3 օր։ 3 օր, երբ նա պարզապես լողում էր կայանում, փորձելով հիշել իր նպատակը։ Եվ դա ընդամենը 6 ամիս էր։ 6 ամիս տիեզերական կայանում, որտեղ նա կարող էր տեսնել երկիրը պատուհանից, որտեղ նա կարող էր խոսել իր ընտանիքի համեն օր, որտեղ նա գիտեր, որ կարող է վերադառնալ ցանկացած պահի, եթե անհրաժեշտ լինի։ Պատկերացրեք, թե ինչ կլինի Մարս ճանապարհորդության ընթացքում, երբ երկիրը կլինի միայն փոքր կետ երկնքում, երբ հաղորդակցությունը կունենա 20 րոպե ուշացում, երբ վերորդացր վերադարձը կլինի անհնար մինչև ճանապարհորդության ավարտը։ Բայց եկեք պատկերացնենք, որ մենք լուծել ենք նաև այդ խնդիրը։ Եկեք պատկերացնենք, որ մենք ընտրել ենք աստրոնավտներ, ովքեր հոգեբանորեն անկոտրում են։ Կամ որ մենք մշակել ենք վիրտուալ իրականության տեխնոլոգիաներ, որոնք թույլ են տալիս նրանց զգալ, որ նրանք տանը են։ Կամ որ մենք պարզապես ուղարկում ենք բավականաչափ մեծ խումբ, որպեսզի նրանք կարողանան ստեղծել իրական հասարակություն։ Նույնիսկ այդ դեպքում մենք բախվում ենք 5-րդ պատին, եւ այդ պատը կառուցված է ֆիզիկայի ամենահիմնարար օրենքներից։ Ալբերտ Այնշտայնը 2005 թվականին ապացուցեց, որ ոչինչ չի կարող շարժվել ավելի արագ, քան լույսը։ Լույսի արագությունը դատարկության մեջ է 300,000 կմ/վ։ Դա բացարձակ սահման է։ Դա ոչ թե տեխնոլոգիական սահմանափակում է, այլ տիեզերքի հիմնարար հատկություն։ Եվ այդ սահմանը նշանակում է, որ տիեզերքի մեծ մասը մեզ համար հավերժ անհասանելի է։ Մոտակա աստղը, Պրոքսիմա Կենտավրին, գտնվում է 4 լուսատարի հեռավորության վրա։ 4 լուսատարի։ Դա նշանակում է, որ նույնիսկ եթե մենք կարողանայինք ճանապարհորդել լույսի արագությամբ, մեզ կպահանջվեր 4 տարի հասնելու համար։ Բայց մենք չենք կարող ճանապարհորդել լույսի արագությամբ։ Մեր ամենաարագ տիեզերանավը շարժվում է մոտավորապես 0.002 լույսի արագությամբ։ Այդ արագությամբ ճանապարհորդությունը կտևեր մոտավորապես 6000 տարի։ 6000 տարի։ Երբ հին եգիպտացիները կառուցում էին բուրգերը, եթե նրանք մեկնեին դեպի Պրոքսիմա Կենտավրի, նրանց սերունդները կհասնեին այնտեղ միայն այժմ։ Եվ Պրոքսիմա Կենտավրին մեր ամենամոտ հարևանն է։ Մեր գալակտիկայի 10 միլիարդ աստղերից մեկը։ Մյուսները գտնվում են հազարավոր, տասնյակ հազարավոր, միլիոնավոր լուսատարիների հեռավորության վրա։ Բայց լույսի արագության սահմանը միայն սկիզբն է։ Դա միայն այն բանն է, որ մենք տեսնում ենք, երբ նայում ենք դեպի աստղերը։ Իսկական խնդիրը ավելի խորն է։ Իսկական խնդիրը 6-րդ պատն է։ Եվ այդ պատը կառուցված է ամենապարզ, բայց ամենաանոհոկ օրենքից՝ էներգիայի պահպանման օրենքից։ 2019 թվականին Օքսֆորդի համալսարանի տիեզերագետ Ենդրյու Պոնզենը հրապարակեց հաշվարկ, որը փոխեց ամեն ինչ։ Նա հարցրեց մի պարզ հարց. քանի էներգիա է պետք 1 կիլոգրամ զանգված արագացնելու համար, մինչև լույսի արագության 10%-ը։ Պատասխանը եղավ 900 տրիլիոն ջուլ։ 900 տրիլիոն ջուլ 1 կիլոգրամի համար։ Համեմատության համար, ամբողջ մարդկությունը օգտագործում է մոտավորապես 500 միլիոն ջուլ տարեկան։
Դա նշանակում է, որ 1 կիլոգրամ արագացնելու համար մինչև լույսի արագության 10%-ը մեզ կպահանջվեր ամբողջ մարդկության տարեկան էներգիայի սպառման մոտավորապես 1-2 միլիոներորդ մասը։ Հիմա պատկերացրեք տիեզերանավ, ոչ թե փոքր զոնդ, այլ իսկական տիեզերանավ, որը կարող է տեղափոխել մարդկանց։ Նվազագույն զանգվածը կլինի մոտավորապես 100 տոննա։ 100 տոննա։ Դա 100,000 կիլոգրամ է։ Արագացնել այդ զանգվածը մինչև լույսի արագության 10%-ը կպահանջի էներգիա, որը համարժեք է ամբողջ մարդկության 10 տարվա էներգիայի սպառմանը։ 10 տարի։ Ամբողջ մարդկության էներգիան 10 տարի։ Միայն արագացնելու համար։ Ոչ թե պահպանելու այդ արագությունը, ոչ թե դանդաղեցնելու, երբ հասնեք նպատակակետին։ Միայն արագացնելու համար։ Եվ դա ենթադրում է կատարյալ արդյունավետություն։ Դա ենթադրում է, որ յուրաքանչյուր ջուլ էներգիա վերածվում է շարժման, բայց իրականում ոչ մի շարժիչ չունի 100%-անոց արդյունավետություն։ Ամենալավ քիմիական հրթիռները ունեն մոտավորապես 60% արդյունավետություն, իոնային շարժիչները մոտավորապես 70%։ Դա նշանակում է, որ իրական էներգիայի պահանջը կլինի ավելի բարձր, շատ ավելի բարձր։ Պոնզենը հաշվարկեց նաև մեկ այլ բան։ Նա հաշվարկեց, թե քանի էներգիա կարող է պարունակել վառելիքը։ Ամենաէներգատար քիմիական վառելիքը, հիդրոգենը և թթվածինը, պարունակում է մոտավորապես 15 միլիոն ջուլ 1 կիլոգրամում։ 15 միլիոն։ Հիշում եք, թե քանի էներգիա է պետք 1 կիլոգրամ արագացնելու համար մինչև լույսի արագության 10%-ը։ 900 տրիլիոն։ Դա նշանակում է, որ 1 կիլոգրամ վառելիք կարող է արագացնել մոտավորապես 0.0000016 կիլոգրամ բեռ։ 0.00016 կիլոգրամ։ Սա է էներգետիկ անդունդը։ Սա է 6-րդ պատը, եւ այս պատը բացարձակ է։ Դուք չեք կարող խաբել էներգիայի պահպանման օրենքը։ Դուք չեք կարող ստեղծել էներգիա դատարկությունից։ Դուք չեք կարող ոչնչացնել էներգիան։ Դուք կարող եք միայն վերափոխել այն մի ձևից մյուսը։ Եվ յուրաքանչյուր վերափոխում ունի գին։ 2021 թվականին Կալիֆոռնիայի համալսարանի ֆիզիկոս Ռոբերտ Զուբրինը առաջարկեց լուծում։ Նա ասաց. «Մենք չպետք է տանենք ամբողջ վառելիքը մեզ հետ։ Մենք կարող ենք արտադրել վառելիք նպատակակետում։ Մարսի վրա կա ածխաթթու գազ մթնոլորտում։ Մենք կարող ենք օգտագործել այդ ածխաթթու գազը արտադրելու մեթան և թթվածին։ Մենք կարող ենք օգտագործել այդ վառելիքը վերադառնալու համար։ Դա կնվազեցնի զանգվածը, որը մենք պետք է տանենք մեզ հետ։ Դա կնվազեցնի էներգիայի պահանջը։ Բայց Զուբրինի ծրագիրը պահանջում է, որ մենք նախ ուղարկենք սարքավորումներ Մարս։ Սարքավորումներ, որոնք կարող են արտադրել վառելիք։ Սարքավորումներ, որոնք կարող են պահել այդ վառելիքը։ Սարքավորումներ, որոնք կարող են աշխատել ավտոմատ կերպով 2 տարի, մինչև աստրոնավտները կհասնեն։ Եվ այդ սարքավորումները ունեն զանգված։ Շատ զանգված։ Զուբրինը հաշվարկեց, որ նվազագույն զանգվածը կլինի մոտավորապես 40 տոննա։ 40 տոննանք պետք է ուղարկել Մարս նախքան աստրոնավտների մեկնումը։ Եվ ահա ինչն է իսկապես տարօրինակ։ Նույնիսկ եթե մենք լուծենք էներգիայի խնդիրը, նույնիսկ եթե մենք գտնենք անսահման էներգիայի աղբյուր, մենք դեռ չենք կարող հաղթահարել լույսի արագության սահմանը։ Քանի որ այդ սահմանը ոչ թե էներգիայի մասին է, այն տիեզերքի կառուցվածքի մասին է։ 2015 թվականին NASA-ի ֆիզիկոս Հարոլդ Սոնին հրապարակեց հոդված, որտեղ նա բացատրեց, թե ինչու է լույսի արագության սահմանը բացարձակ։ Նա ցույց տվեց, որ երբ օբյեկտը մոտենում է լույսի արագությանը, նրա զանգվածը սկսում է աճել։ Ոչ թե այն դառնում է ավելի ծանր ֆիզիկական իմաստով, այլ այն պահանջում է ավելի շատ էներգիա արագացնելու համար։ Երբ օբյեկտը հասնում է լույսի արագության 99%-ին, նրա արդյունավետ զանգվածը կրկնապատկվում է։ Երբ հասնում է 99.9%-ին, տասնապատկվում է։ Երբ հասնում է 99.9%-ին, հարյուրապատկվում է։ Եվ երբ օբյեկտը մոտենում է լույսի արագությանը, նրա արդյունավետ զանգվածը մոտենում է անվերջությանը։ Անվերջություն։ Դա նշանակում է, որ արագացնելու համար այն մինչև լույսի արագությունը դες կպահանջվի անվերջ էներգիա։ Անվերջ։ Ոչ թե շատ էներգիա, ոչ թե ավելի շատ էներգիա, քան մենք ունենք, անվերջ էներգիա։ Դա անհնար է, ոչ թե դժվար, անհնար։ Սոնին նաև հաշվարկեց, թե ինչ կլինի, եթե մենք փորձենք շրջանցել այդ սահմանը, օգտագործելով այսպես կոչված խողովակա շարժիչ։ Խողովակա շարժիչը տեսական սարք է, որը ենթադրաբար կարող է ծալել տիեզերքը, թույլ տալով տիեզերանավին շարժվել ավելի արագ, քան լույսը, առանց իրականում շարժվելու այդ արագությամբ։ Բայց Սոնին ցույց տվեց, որ նույնիսկ եթե խողովակա շարժիչը տեսականորեն հնարավոր է, այն կպահանջի բացասական էներգիա։ Բացասական էներգիա։ Էներգիա, որը ունի բացասական զանգված։ Էներգիա, որը հակադրվում է ձգողականությանը։ Եվ մենք երբեք չենք դիտել բացասական էներգիա։
Մենք երբեք չենք ստեղծել բացասական էներգիա։ Մենք նույնիսկ չգիտենք, արդյոք բացասական էներգիան կարող է գոյություն ունենալ։ Որոշ տեսություններ ասում են, որ այն կարող է գոյություն ունենալ քվանտային մակարդակում, անչափ փոքր քանակությամբ, անչափ կարճ ժամանակով, բայց ոչ ոք երբեք չի ցույց տվել, որ այն կարող է գոյություն ունենալ մակրոսկոպիկ մակարդակում, այնպիսի քանակությամբ, որը կարող է օգտագործվել տիեզերանավի համար։ Այսպիսով մենք ունենք 6 պատ, 6 անհաղթահարելի պատ։ Ռադիացիան, որը ոչնչացնում է մեր ԴՆԹ-ն, հրթիռային հավասարումը, որը պահանջում է էքսպոնենցիալ ավելի շատ վիվարելիք յուրաքանչյուր լրացուցիչ կիլոգրամի համար, անկշռությունը, որը քայքայում է մեր ոսկորները եւ մկանները, հոգեբանական մեկուսացումը, որը ոչնչացնում է մեր մտքերը, լույսի արագության սահմանը, որը դարձնում է տիեզերքի մեծ մասը անհասանելի, եւ էներգետիկ անդունդը, որը պահանջում է անհնար քանակությամբ էներգիա։ Բայց ահա ինչն է ամենակարևորը, այս 6 պատերը փոխկապակցված են։ Դուք չեք կարող լուծել մեկը առանց վատթարացնելու մյուսները։ Եթե դուք ավելացնում եք ռադիացիայից պաշտպանություն, դուք ավելացնում եք զանգվածը։ Եթե դուք ավելացնում եք զանգվածը, դուք պետք է ավելացնեք վառելիքը։ Եթե դուք ավելացնում եք վառելիքը, դուք պետք է ավելացնեք տիեզերանավի չեզերանավի չափը։ Եթե դուք ավելացնում եք տիեզերանավի չազերանավի չափը, դուք վատթարացնում եք հոգեբանական մեկուսացումը։ Եթե դուք փորձում եք արագացնել, կրճատելու ճանապարհորդության ժամանակը, դուք պետք է ավելացնեք էներգիան։ Եվ եթե դուք ավելացնում եք էներգիան, դուք բախվում եք լույսի արագության սահմանին։ 2018 թվականին Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի ինժեներների խումբը իրականացրեց համապարփակ ուսումնասիրություն։ Նրանք վերցրին բոլոր հայտնի տեխնոլոգիաները, քիմիական հրթիռներից մինչև իոնային շարժիչներ, ատոմային շարժիչներից մինչև լուսային առագաստներ։ Նրանք հաշվարկեցին յուրաքանչյուր տեխնոլոգիայի համար նվազագույն զանգվածը, նվազագույն էներգիան, նվազագույն ժամանակը։ Եվ նրանք եկան մի եզրակացության. ոչ մի հայտնի տեխնոլոգիա չի թույլ տալիս մարդկանց հասնել նույնիսկ մոտակա աստղերին ողջ մնալու հավանականությամբ, որը գերազանցում է 50%-ը։ 50%։ Դա նշանակում է, որ նույնիսկ լավագույն սցենարում յուրաքանչյուր 2 տիեզերանավից մեկը կկորչի, յուրաքանչյուր 2 անձնակազմից մեկը կմեռնի։ Եվ դա ենթադրում է, որ ամեն ինչ գնում է կատարյալ։ Ենթադրում է, որ տեխնոլոգիան աշխատում է այնպես, ինչպես պլանավորված է։ Ենթադրում է, որ չկան անսպասելի խնդիրներ։ Ենթադրում է, որ աստրոնավտները չեն հիվանդանում, չեն խելագարվում, չեն ապստամբում։ Իսկ իրականում ոչինչ երբեք չի գնում կատարյալ։ Ապոլո 13 ծրագիրը գրեթե ավարտվեց աղետով, երբ թթվածինի բալոնը պայթեց։ Միրի տիեզերական կայանը գրեթե կորավ, երբ բեռնատար տիեզերանավը բախվեց դրան։ Միջազգային տիեզերական կայանը ունեցել է հարյուրավոր փոքր խափանումներ, օդի արտահոսքից մինչև համակարգչային խափանումներ։ Եվ այդ բոլոր դեպքերում աստրոնավտները գտնվում էին միայն մի քանի ժամ հեռավորության վրա երկրից։ Մի քանի ժամ։ Եթե ինչ-որ բան սխալ էր գնում, նրանք կարող էին վերադառնալ, նրանք կարող էին փրկվել։ Բայց միջաստղային տիեզերանավում չկա փրկություն։ Եթե ինչ-որ բան սխալ է գնում, եւ դուք գտնվում եք լուսատարիների հեռավորության վրա երկրից, դուք մեռնում եք։ Պարզապես։ Ոչ մի փրկարար առաքելություն, ոչ մի վերադարձ, ոչ մի երկրորդ հնարավորություն։ Դուք պարզապես մեռնում եք մութ դատարկության մեջ, միլիարդավոր կիլոմետր հեռու ամեն ինչից, ինչ դուք երբևէ ճանաչել եք։ Եվ ահա ինչն է ամենասարսափելին։ Նույնիսկ եթե դուք հասնեք, նույնիսկ եթե դուք գտնեք բնակելի մոլորակ, նույնիսկ եթե դուք հաստատեք գաղութ, դուք երբեք չեք կարող վերադառնալ։ Երբեք։ Քանի որ վերադարձը պահանջում է նույնքան էներգիա, որքան գնալը։ Եվ եթե դուք օգտագործել եք ձեր ողջ էներգիան հասնելու համար, դուք չունեք էներգիա վերադառնալու համար։ 2019 թվականին բրիտանական միջմոլորակային ընկերության հիմնադիր Ռիչարդ Հոլինգհեմը հրապարակեց հոդված, որը կոչվում էր «Միակողմանի տոմս»։ Այդ հոդվածում նա բացատրեց, որ ցանկացած միջաստղային ճանապարհորդություն անխուսափելիորեն կլինի միակողմանի, քանի որ էներգիան, որը պահանջվում է վերադառնալու համար, այնքան մեծ է, որ անհնար է տանել այն ձեզ հետ, եւ անհնար է արտադրել այն նպատակակետում, քանի որ դուք չգիտեք, թե ինչ ռեսուրսներ կգտնեք այնտեղ։ Հոլինգհեմը հաշվարկեց, որ եթե մենք ուղարկենք 10 մարդ դեպի Պրոքսիմա Կենտավրի B մոլորակը, օգտագործելով ամենաօպտիմիստական ենթադրությունները, նրանց սերունդները կարող են հաստատել գաղութ։ Բայց այդ գաղութը երբեք չի կարող ուղարկել ոչ ոք հետ երկիր։ Երբեք։ Քանի որ գաղութը չի ունենա արդյունաբերական ենթակառուցվածք, կառուցելու տիեզերանավ, չի ունենա էներգետիկ ենթակառուցվածք, վառելիք արտադրելու համար, չի ունենա տեխնոլոգիական ենթակառուցվածք, նույնիսկ հաղորդակցվելու համար երկրի հետ։ Պատկերացրեք, դուք ուղարկում եք ձեր երեխաներին, ձեր թրթորմերին, ձեր ընտանիքի ապագա սերունդները դեպի մեկ այլ աստղ։
Եվ դուք գիտեք, որ երբեք չեք տեսնի նրանց, երբեք չեք լսի նրանցից, երբեք չեք իմանա, թե արդյոք նրանք հասել են, արդյոք նրանք ողջ են, արդյոք նրանք երջանիկ են։ Դուք պարզապես ուղարկում եք նրանց դատարկության մեջ և հուսով եք լավագույնը։ Սա է իրականությունը։ Սա է այն, ինչ մենք բախվում ենք, երբ խոսում ենք տիեզերական ընդարձակման մասին։ Ոչ թե տեխնիկական մարտահրավերներ, որոնք կարող են լուծվել ավելի լավ ինժեներությամբ։ Ոչ թե ֆինանսական մարտահրավերներ, որոնք կարող են լուծվել ավելի շատ ֆինանսավորմամբ, այլ հիմնարար ֆիզիկական սահմանափակումներ, որոնք կառուցված են տիեզերքի հենց կառուցվածքի մեջ։ Բայց եկեք մի պահ կանգ առնենք։ Եկեք մի պահ մտածենք այն մասին, թե ինչու ենք մենք նույնիսկ ուզում լքել երկիրը։ Ինչու ենք մենք այդքան կենտրոնացած տիեզերական ընդարձակման վրա։ Ինչու ենք մենք տեսնում երկիրը որպես բանտ, որից պետք է փախչել։ 2016 թվականին Հարվարդի համալսարանի փիլիսոփա Թոբի Օրթը հրապարակեց գիրք, որը կոչվում էր «Նոր տիեզերական հեռանկարը»։ Այդ գրքում նա բարձրացրեց մի հարց, որը շատերը համարում էին անհարմար։ Նա հարցրեց. արդյոք մեր ցանկությունը տիեզերք ընդարձակվելու համար իրականում ծառայում է մարդկության շահերին, թե այն պարզապես արտացոլում է մեր անկարողությունը լուծելու երկրի վրա մեր խնդիրները։ Օրթը ցույց տվեց, որ մենք ծախսում ենք միլիարդավոր դոլարներ տիեզերական ծրագրերի վրա, մինչդեռ երկրի վրա միլիարդավոր մարդիկ չունեն մաքուր ջուր։ Մենք երազում ենք Մարսի գաղութների մասին, մինչդեռ մեր սեփական մոլորակի կլիման փոխվում է անվերահսկելի կերպով։ Մենք պլանավորում ենք միջաստղային ճանապարհորդություններ, մինչդեռ մեր սեփական օվկիանոսները լցված են պլաստիկով։ Մենք փնտրում ենք նոր տուն աստղերի միջև, մինչդեռ մեր սեփական տունը դառնում է անբնակելի։ Եվ Օրթը հարցրեց. արդյոք դա ողջամիտ է։ Արդյոք դա բարոյական է։ Արդյոք մենք իրավունք ունենք երազել տիեզերական ընդարձակման մասին, երբ մենք չենք կարողացել պահպանել մեր սեփական մոլորակը։ Բայց կա ավելի խորը հարց, ավելի հիմնարար հարց։ Եվ այդ հարցը վերաբերում է ոչ թե տեխնոլոգիային կամ էթիկային, այլ մեր հասկացողությանը մեր տեղի մասին տիեզերքում։ 2017 թվականին Կեմբրիջի համալսարանի աստղաֆիզիկոս Մարտին Ռիսը հրապարակեց հոդված, որը կոչվում էր «Երկրի կենտրոնականությունը»։ Այդ հոդվածում նա բացատրեց, որ մեր ցանկությունը տիեզերք ընդարձակվելու համար հիմնված է մի սխալ ենթադրության վրա։ Մենք ենթադրում ենք, որ կյանքը տարածված է տիեզերքում, որ մենք պետք է գտնենք այլ բնակելի մոլորակներ, որ մենք պետք է դառնանք բազմամոլորակային տեսակ։ Բայց Ռիսը ցույց տվեց, որ այդ ենթադրությունը կարող է սխալ լինել։ Նա ցույց տվեց, որ կյանքի ծագումը կարող է լինել այնքան հազվագյուտ, որ երկիրը կարող է լինել միակ բնակեցված մոլորակը ոչ միայն մեր գալակտիկայում, այլ ամբողջ դիտելի տիեզերքում։ Եվ եթե դա ճիշտ է, ապա երկիրը ոչ թե բանտ է, որից պետք է փախչել, երկիրը օրորան է, որը պետք է պահպանել։ Ռիսը հաշվարկեց, որ կյանքի ծագման հավանականությունը կարող է լինել այնքան ցածր, որ նույնիսկ եթե կան 40 միլիարդ պոտենցիալ բնակելի մոլորակներ մեր գալակտիկայում, հավանականությունը, որ դրանցից որևէ մեկը ունի կյանք, կարող է լինել փոքր, շատ փոքր։ Եվ հավանականությունը, որ դրանցից որևէ մեկը ունի բանական կյանք, կարող է լինել դեռ ավելի փոքր։ Սա է այն, ինչ գիտնականները անվանում են Ֆերմիի պարադոքս։ Եթե տիեզերքը այդքան մեծ է, եթե կան այդքան շատ աստղեր, այդքան շատ մոլորակներ, ապա ո՞ւր են բոլորը։ Ինչու մենք չենք տեսնում ապացույցներ այլ քաղաքակրթությունների։ Ինչու մենք չենք ստանում ազդանշաններ։ Ինչու մենք չենք գտնում արհեստական կառույցներ։ Ինչու տիեզերքը թվում է այդքան դատարկ։ 2018 թվականին Օքսֆորդի համալսարանի փիլիսոփա Նիկ Բոստրոմը առաջարկեց մի պատասխան։ Նա ասաց, որ կարող են լինել 3 հնարավոր բացատրություններ։ Առաջինը, մենք առաջինն ենք։ Մենք առաջին բանական քաղաքակրթությունն ենք, որը ծագել է մեր գալակտիկայում։ Երկրորդը, կա մի մեծ ֆիլտր, որը կանխում է քաղաքակրթությունների զարգացումը։ Եվ մենք կամ արդեն անցել ենք այդ ֆիլտրը, կամ դեռ պետք է անցնենք։ Երրորդը, բարձր զարգացած քաղաքակրթությունները գոյություն ունեն, բայց նրանք ընտրել են չհաղորդակցվել մեզ հետ։ Բոստրոմը հաշվարկեց յուրաքանչյուր սցենարի հավանականությունը, եւ նա եկավ մի անհանգստացնող եզրակացության։ Ամենահավանական սցենարը երկրորդն է, որ կա մի մեծ ֆիլտր, եւ որ մենք դեռ չենք անցել այն։ Դա նշանակում է, որ մեր ապագան կարող է լինել շատ ավելի վտանգավոր, քան մենք կարծում ենք։ Բայց ինչ կարող է լինել այդ մեծ ֆիլտրը։ Ինչն է այն, որ կանխում է քաղաքակրթությունների զարգացումը։ Բոստրոմը առաջարկեց մի քանի հնարավորություններ՝ միջուկային պատերազմ, կլիմայական աղետ, արհեստական բանականության ապստամբություն, կենսաբանական զենք, աստերոիդների բախում, սուպերվուլկանների ժայթքում։ Բայց կա մեկ այլ հնարավորություն, որի մասին Բոստրոմը չխոսեց։ Մի հնարավորություն, որը կարող է լինել ամենավտանգավորը,
եւ այդ հնարավորությունը մենք ենք։ Մեր սեփական անկարողությունը համագործակցելու համար։ Մեր սեփական անկարողությունը ուղղությունը մտածելու երկարաժամկետ։ Մեր սեփական անկարողությունը գնահատելու այն, ինչ մենք ունենք։ 2019 թվականին Ստոկհոլմի համալսարանի էկոլոգ Յոհան Ռոքստրյոմը հրապարակեց ուսումնասիրություն, որը կոչվում էր մոլորակային սահմանները։ Այդ ուսումնասիրությունում նա բացահայտեց 9 կրիտիկական համակարգ, որոնք պահպանում են երկիրը բնակելի։ Կլիման, կենսաբազմազանությունը, օվկիանոսների թթվայնությունը, ազոտի և ֆոսֆորի ցիկլերը, անտառների ծածկույթը, քաղցրահամ ջրի ռեսուրսները, օզոնային շերտը, մթնոլորտային աերոզոլները, նոր քիմիական նյութերը։ Ռոքստրյոմը հաշվարկեց, որ յուրաքանչյուր այդ համակարգերի համար կա անվտանգ սահման, որից դուրս համակարգը կարող է փլուզվել, եւ նա հայտնաբերեց, որ մենք արդեն անցել ենք 4 այդ սահմաններից։ 4. Կլիման, կենսաբազմազանությունը, ազոտի ցիկլը, ֆոսֆորի ցիկլը։ Մենք արդեն վտանգավոր գոտում ենք։ Եվ ահա ինչն է ամենավատը, այդ համակարգերը փոխկապակցված են։ Երբ մեկը փլուզվում է, այն կարող է առաջացնել կասկադային ազդեցություն, որը փլուզում է մյուսները։ Կլիմայի փոփոխությունը կարող է ոչնչացնել անտառները։ Անտառների ոչնչացումը կարող է արագացնել կլիմայի փոփոխությունը։ Կլիմայի փոփոխությունը կարող է թթվածնել օվկիանոսները։ Օվկիանոսների թթվածումը կարող է ոչնչացնել ծովային կյանքը։ Ծովային կյանքի ոչնչացումը կարող է խանգարել սննդի շղթան։ Սննդի շղթայի խանգարումը կարող է առաջացնել սովի։ Սովը կարող է առաջացնել պատերազմներ։ Պատերազմները կարող են ոչնչացնել քաղաքակրթությունը։ Սա է իրական վտանգը, ոչ թե տիեզերական ռադիացիան, ոչ թե հրթիռային հավասարումը, ոչ թե լույսի արագության սահմանը, այլ մեր սեփական անկարողությունը պահպանելու մեր սեփական մոլորակը։ Մեր սեփական անկարողությունը ապրելու կայուն կերպով։ Մեր սեփական անկարողությունը գնահատելու այն, ինչ մենք ունենք։ Քանի որ ահա ճշմարտությունը։ Երկիրը բանտ չէ։ Երկիրը հրաշք է։ Երկիրը միակ տեղն է ամբողջ տիեզերքում, որտեղ մենք գիտենք, որ կյանքը գոյություն ունի։ Միակ տեղը, որտեղ մենք կարող ենք շնչել առանց սարքավորումների։ Միակ տեղը, որտեղ մենք կարող ենք ուտել առանց հիդրոպոնիկ համակարգերի։ Միակ տեղը, որտեղ մենք կարող ենք քայլել առանց տիեզերական կոստյումների։ Միակ տեղը, որտեղ մենք կարող ենք տեսնել կանաչ ծառեր, կապույտ երկինք, սպիտակ ամպեր։ Եվ մենք ոչնչացնում ենք այն։ Մենք ոչնչացնում ենք այն, քանի որ մենք երազում ենք այլ մոլորակների մասին։ Մենք ոչնչացնում ենք այն, քանի որ մենք չենք գնահատում այն, ինչ մենք ունենք։ Մենք ոչնչացնում ենք այն, քանի որ մենք մտածում ենք, որ միշտ կարող ենք գտնել նոր տուն։ Բայց մենք չենք կարող։ Մենք երբեք չենք կարող լքել երկիրը։ Ոչ թե այն պատճառով, որ տեխնոլոգիան բավարար չէ, ոչ թե այն պատճառով, որ ֆինանսավորումը բավարար չէ, այլ այն պատճառով, որ ֆիզիկան թույլ չի տալիս։ Քանի որ տիեզերքը կառուցված է այնպես, որ կյանքը կարող է գոյություն ունենալ միայն հազվագյուտ, թանկարժեք, անփոխարինելի տեղերում, եւ երկիրը մեկն է այդ տեղերից։ Հավանաբար միակը, որը մենք երբևէ կճանաչենք։ 2020 թվականին NASA-ի Ջեյմս Ուեբ տիեզերական հեռադիտակը հայտնաբերեց ինչ-որ բան, որը փոխեց մեր ողջ պատկերացումը տիեզերքի մասին։ Նա ուսումնասիրում էր տրապիստ 1 համակարգը, 7 երկրի չափի մոլորակներով, որոնք պտտվում են մի փոքր կարմիր թզուկի շուրջ, 40 լուսատարի հեռավորության վրա։ Գիտնականները հուսով էին գտնել կենսաբանական ազդանշաններ։ Նրանք փնտրում էին թթվածին, մեթան, ջուր, բայց նրանք գտան ինչ-որ այլ բան։ Նրանք գտան լռություն։ 7 մոլորակ, 7 պոտենցիալ բնակելի աշխարհ։ Եվ ոչ մեկում չկար կյանքի նշան։ Ոչ մի թթվածին, ոչ մի օրգանական մոլեկուլ, ոչ մի անոմալիա, որը կարող էր ցույց տալ կենսաբանական գործընթացներ։ Միայն մեռած մթնոլորտներ, լցված ածխաթթու գազով եւ ազոտով։ Միայն ամայի մակերեսներ, ռմբակոծված տիեզերական ճառագայթներով։ Միայն լռություն։ Հարվարդի համալսարանի աստղաֆիզիկոս Ավի Լոեբը, երբ տեսավ այդ տվյալները, ասաց մի բան, որը շատերը համարեցին անհարմար։ Նա ասաց. «Մենք փնտրում ենք կյանք տիեզերքում, մինչդեռ մեր սեփական մոլորակի վրա կյանքը մեռնում է։ Մենք երազում ենք գտնել նոր տուն, մինչդեռ մեր սեփական տունը վերածվում է անապատի։ Սա նման է մարդու, ով այրում է իր տունը եւ հետո բողոքում է, որ չունի տեղ ապրելու համար»։ Բայց Լոեբի խոսքերը ավելին էին, քան պարզ քննադատություն։ Նրանք էին նախազգուշացում։ Քանի որ 2021 թվականին Լոեբը հրապարակեց հետազոտություն, որը ցույց տվեց ինչ-որ սարսափելի բան։ Նա հաշվարկեց, թե քանի ժամանակ է պետք, որպեսզի տեխնոլոգիական քաղաքակրթությունը ոչնչացնի իր սեփական մոլորակը, եւ պատասխանը եղավ մոտավորապես 200 տարի։ 200 տարի։
Ժամանակահատված, որը սկսվում է արդյունաբերական հեղափոխությունից և ավարտվում է ամբողջական էկոլոգիական փլուզմամբ։ 200 տարի։ Մի քաղաքակրթության համար, որը հայտնաբերում է հրդեհային էներգիան, սկսում է այրել վառելիք, արտանետում է ածխաթթու գազ, տաքացնում է մթնոլորտը, հալեցնում է սառույցները, բարձրացնում է ծովի մակարդակը, ոչնչացնում է անտառները, մաքրում է օվկիանոսները, վերացնում է տեսակները։ 200 տարի անգիտակցության և ագահության համար։ Եվ մենք արդեն անցել ենք այդ 200 տարիների կեսը։ Մենք արդեն կեսուրդում ենք։ Արդյունաբերական հեղափոխությունը սկսվեց 1850 թվականին։ Հիմա 2026 թվականն է։ Դա 176 տարի է։ 176 տարի անընդհատ աճի, անընդհատ սպառման, անընդհատ աղտոտման։ Եվ մենք տեսնում ենք հետևանքները։ 2022 թվականին միջկառավարական կլիմայական փոփոխությունների վարչությունը հրապարակեց զեկույց, որը ցույց տվեց, որ երկրի միջին ջերմաստիճանը բարձրացել է 1,1 աստիճանով Ցելսիուսով, համեմատած նախաարդյունաբերական ժամանակաշրջանի հետ։ 1,1 աստիճան։ Դա հնչում է փոքր, չէ՞։ Բայց այդ 1,1 աստիճանը հեկաստիճանը արդեն փոխել է ամեն ինչ։ Արկտիկայի սառույցը հալվում է 3 անգամ ավելի արագ, քան 30 տարի առաջ։ Գրենլանդիայի սառցադաշտը կորցնում է 270 միլիարդ տոննա սառույց ամեն տարի։ Անտարկտիդայի սառցադաշտերը սկսել են անկայուն դառնալ։ Ծովի մակարդակը բարձրացել է 20 սանտիմետրով։ Ծայրահեղ եղանակային երևույթները, փոթորիկները, ջրհեղեղները, երաշտները, անտառային հրդեհները դարձել են 2 անգամ ավելի հաճախ։ Եվ դա միայն 1,1 աստիճանն է։ Գիտնականները կանխատեսում են, որ եթե մենք շարունակենք այսպես, մինչև 2100 թվականը ջերմաստիճանը կբարձրանա 3,5 աստիճանով։ 3,5 աստիճան։ Եթ 5 աստիճան։ Այդ ջերմաստիճանում երկիրը կդառնա անճանաչելի։ Կորալային ժայռերը, որոնք տուն են տալիս օվկիանոսների կենդանի էակների 25%-ին, կմեռնեն։ Ամազոնյան անտառները, որոնք արտադրում են երկրի թթվածինի 20%-ը, կվերածվեն սավաննայի։ Արկտիկան կդառնա անսառույց։ Գրենլանդիան կհալվի ամբողջությամբ։ Ծովի մակարդակը կբարձրանա 7 մետրով։ 100 միլիոն մարդ կկորցնի իր տունը։ 1 միլիարդ մարդ կդառնա կլիմայական փախստական։ Բայց ահա ինչն է իսկապես սարսափելի։ Այդ բոլորը կատարվում է ոչ թե հազարավոր տարիների ընթացքում, այլ մեր կյանքի ընթացքում։ Եթե դուք 30 տարեկան եք հիմա, դուք կկարողանաք տեսնել այդ ամենը։ Դուք կկարողանաք տեսնել, թե ինչպես է երկիրը փոխվում, ինչպես են քաղաքները ջրի տակ մնում, ինչպես են անտառները այրվում, ինչպես են տեսակները անհետանում, ինչպես է քաղաքակրթությունը փլուզվում։ 2020 թվականին Ստոկհոլմի համալսարանի կլիմայական գիտնական Թիմ Լենտոնը հրապարակեց ուսումնասիրություն շրջադարձային կետերի մասին։ Շրջադարձային կետերը այն պահերն են, երբ կլիմայական համակարգը հասնում է կրիտիկական շեմի և սկսում է անդառնալի փոփոխություններ։ Լենտոնը բացահայտեց 15 այդպիսի շրջադարձային կետ, և նա հայտնաբերեց, որ մենք արդեն անցել ենք 6-ից։ 6 շրջադարձային կետ։ Արկտիկայի սառույցի հալումը, Գրենլանդիայի սառցադաշտի անկայունացումը, ումը, Անտարկտիդայի արևմտյան սառցադաշտի փլուզումը, Ամազոնյան անտառների չորացումը, Բորեալ անտառների մահը, Կորալային ժայռերի ոչնչացումը։ 6 համակարգ, որոնք արդեն անցել են կրիտիկական շեմը։ 6 համակարգ, որոնք արդեն չեն կարող վերադառնալ իրենց նախկին վիճակին։ Եվ ահա ինչն է ամենավատը։ Այդ համակարգերը կապված են միմյանց հետ։ Երբ Արկտիկայի սառույցը հալվում է, մութ օվկիանոսը կլանում է ավելի շատ արևային էներգիա։ Երբ օվկիանոսը տաքանում է, Գրենլանդիայի սառցադաշտը հալվում է ավելի արագ։ Երբ Գրենլանդիայի սառցադաշտը հալվում է, քաղցրահամ ջուրը խանգարում է օվկիանոսային հոսանքները։ Երբ օվկիանոսային հոսանքները խանգարվում են, ամազոնյան անտառները չեն ստանում բավարար անձրև։ Երբ ամազոնյան անտառները չորանում են, նրանք դադարում են կլանել ածխաթթու գազ։ Երբ ածխաթթու գազը կուտակվում է, կլիման տաքանում է ավելի արագ։ Սա է կասկադային ազդեցությունը։ Սա է այն, ինչ Լենտոնը անվանեց դոմինոյի էֆեկտ։ Մեկ համակարգի փլուզումը առաջացնում է հաջորդի փլուզումը, և հաջորդինը հաջորդի, և այդպես շարունակ, մինչև ամբողջ համակարգը փլուզվում է։ Բայց եկեք մի պահ կանգ առնենք։ Եկեք մի պահ մտածենք այն մասին, թե ինչ ենք մենք իրականում կորցնում։ Քանի որ երբ մենք խոսում ենք կլիմայական փոփոխության մասին, մենք սովորաբար խոսում ենք թվերի մասին։ Աստիճաններ, սանտիմետրներ, տոննաներ, բայց այդ թվերի հետևում կան իրական բաներ, իրական տեղեր, իրական էակներ, իրական կյանքեր։ 2019 թվականին Ավստրալիայում բռնկվեցին անտառային հրդեհներ, որոնք տևեցին 5 ամիս։ 5 ամիս անընդհատ այրում։ Այրվեցին 18 միլիոն հեկտար անտառ։ 18 միլիոն հեկտար։ Դա տարածք է, որը մեծ է Սիրիայից։
Մեռան 3 միլիարդ կենդանի։ 3 միլիարդ։ Ոչ թե 3 միլիոն։ 3 միլիարդ։ Կենգուրուներ, կոալաներ, վոմբատներ, թռչուններ, սողուններ, միջատներ։ 3 միլիարդ անհատական կյանք, ոչնչացված 5 ամսում։ Եվ դա միայն մեկ երկիրն էր, միայն մեկ աղետը։ Նույն տարում ամազոնյան անտառներում բռնկվեցին հրդեհներ, որոնք ոչնչացրին 2 միլիոն հեկտար։ Կալիֆոռնիայում 1 միլիոն հեկտար։ Սիբիրում 3 միլիոն հեկտար։ Ինդոնեզիայում 1 միլիոն հեկտար։ Ամբողջ աշխարհում անտառները այրվում էին, եւ դրանց հետ մեկտեղ այրվում էր կյանքը։ Բայց հրդեհները միայն մեկ ախտանիշն են, կա նաև ջրհեղեղը։ 2022 թվականին Պակիստանում Ջկիստանում ջրհեղեղները ծածկեցին երկրի 1/3-ը։ 1/3 ամբողջ երկրի։ 33 միլիոն մարդ կորցրեց իր տունը։ 33 միլիոն։ Դա ավելի շատ է, քան Ավստրալիայի ամբողջ բնակչությունը։ 33 միլիոն մարդ։ Անօթևան, անապահով, անհույս։ Եվ կա երաշտը։ 2021 թվականին Մադագասկարում երաշտը առաջացրեց սով, որը սպառնում էր 1 միլիոն մարդու կյանքին։ 1 միլիոն մարդ սովամահության եզրին։ Ոչ թե պատերազմի պատճառով, ոչ թե տնտեսական ճգնաժամի պատճառով, այլ պարզապես այն պատճառով, որ անձրևը չեկավ, քանի որ կլիման փոխվել էր, քանի որ մենք փոխել էինք կլիման։ Բայց կա ինչ-որ բան, որը դեռ ավելի սարսափելի է, քան այդ աղետները, եւ դա լուռ ոչնչացումն է։ Ոչնչացումը, որը տեղի է ունենում ամեն օր, բայց որի մասին ոչ ոք չի խոսում։ Քանի որ այն չունի դրամատիկ պատկերներ, չունի սենսացիոն վերնագրեր, այն պարզապես տեղի է ունենում լուռ, անտեսանելի, անդառնալի։ 2020 թվականին Համաշխարհային վայրի բնության հիմնադրամը հրապարակեց զեկույց, որը ցույց տվեց, որ վերջին 50 տարիների ընթացքում երկիրը կորցրել է իր վայրի կենդանիների բնակչության 68%-ը։ 68%։ Դա նշանակում է, որ յուրաքանչյուր 3 կենդանուց 2-ը անհետացել է։ Անհետացել է 50 տարում։ 50 տարի մի մարդու կյանքի տևողությունը։ 50 տարի մեր սերնդի ընթացքում։ Եվ դա միայն վայրի կենդանիներն են։ Միջատները անհետանում են դեռ ավելի արագ։ 2017 թվականին Գերմանիայի էնտոմոլոգները հրապարակեցին ուսումնասիրություն, որը ցույց տվեց, որ վերջին 27 տարիների ընթացքում թռչող միջատների զանգվածը նվազել է 75%-ով։ 75%։ Դա նշանակում է, որ յուրաքանչյուր 4 միջատից 3-ը անհետացել է։ Անհետացել է 27 տարում։ Եվ միջատները կարևոր են, շատ ավելի կարևոր, քան մենք կարծում ենք։ Նրանք փոշոտում են բույսերը, նրանք քայքայում են օրգանական նյութը, նրանք սնուցում են թռչուններին եւ այլ կենդանիներին։ Նրանք պահպանում են հողի առողջությունը։ Առանց միջատների ամբողջ էկոհամակարգը կփլուզվի, եւ մենք կորցնում ենք նրանց։ Մենք կորցնում ենք նրանց այնքան արագ, որ գիտնականները սկսել են խոսել միջատների ապոկալիպսիսի մասին։ Բայց ամենասարսափելին այն է, որ մենք նույնիսկ չգիտենք, թե ինչ ենք կորցնում, քանի որ մենք նույնիսկ չգիտենք, թե քանի տեսակ կա երկրի վրա։ Գիտնականները գնահատում են, որ կա մոտավորապես 8 միլիոն տեսակ, բայց մենք նկարագրել ենք միայն 1 միլիոն։ Դա նշանակում է, որ 7 միլիոն տեսակ դեռ անհայտ են։ 7 միլիոն տեսակ, որոնք կարող են անհետանալ նախքան մենք նույնիսկ իմանանք, որ նրանք գոյություն ունեն։ 2019 թվականին Միավորված ազգերի կենսաբազմազանության հարթակը հրապարակեց զեկույց, որը ցույց տվեց, որ 1 միլիոն տեսակ գտնվում է անհետացման վտանգի տակ։ 1 միլիոն։ Դա յուրաքանչյուր 8 տեսակից մեկն է։ Եվ այդ անհետացումը տեղի է ունենում 10 մինչև 100 անգամ ավելի արագ, քան բնական տեմպերը։ 10 մինչև 100 անգամ։ 100 անգամ։ Դա նշանակում է, որ մենք ապրում ենք զանգվածային անհետացման դարաշրջանում։ 6-րդ զանգվածային անհետացումը։ Եվ այս անգամ պատճառը մենք ենք։ Բայց եկեք խոսենք ոչ միայն այն մասին, ինչ մենք կորցնում ենք, այլ նաև այն մասին, թե ինչ մենք չենք կարող ստեղծել։ Քանի որ երբ մենք երազում ենք Մարսի գաղութների մասին, մենք երազում ենք ստեղծել նոր էկոհամակարգ։ Բայց մենք երբեք չենք ստեղծել էկոհամակարգ։ Երբեք։ 2011 թվականին Արիզոնայի անապատում փակվեց Կենսոլորտ 2 նախագիծը։ Կենսոլորտ 2-ում փորձ էր ստեղծել ինքնաբավ էկոհամակարգ, հսկայական ապակե կառույցի ներսում։ Կառույցը պարունակում էր անտառ, օվկիանոս, անապատ, գյուղատնտեսական հատված։ Այն նախատեսված էր ապահովել ամեն ինչ, ինչ անհրաժեշտ է 8 մարդու համար՝ սնունդ, ջուր, օդ։ Այն նախատեսված էր լինել մոդել ապագա տիեզերական գաղութների համար։ Բայց նախագիծը ձախողվեց լրիվ։ Թթվածինի մակարդակը սկսեց անկում ապրել։ Ածխաթթու գազի մակարդակը սկսեց բարձրանալ։ Բույսերը սկսեցին մեռնել։ Կենդանիները սկսեցին մեռնել։ Մարդիկ սկսեցին հիվանդանալ։
2 տարի անց նրանք ստիպված եղան բացել դռները եւ թույլ տալ արտաքին օդի մուտքը։ Նախագիծը ձախողվեց, քանի որ մենք չգիտեինք, թե ինչպես ստեղծել էկոհամակարգ։ Մենք դեռ չգիտենք։ Եվ կենսոլորտ 2-ն գտնվում էր երկրի վրա։ Այն ուներ երկրի ձգողականությունը, երկրի մթնոլորտային ճնշումը, երկրի մագնիսական դաշտը, երկրի արևային ճառագայթումը։ Այն ուներ ամեն ինչ, ինչ անհրաժեշտ է կյանքի համար։ Բացի մեկ բանից, մենք չգիտեինք, թե ինչպես այն ամբողջացնել։ Հիմա պատկերացրեք Մարսի վրա։ Մարսը ունի ձգողականություն, որը 38%-ն է երկրի ձգողականության։ Մթնոլորտային ճնշում, որը 0.6%-ն է երկրի ճնշման։ Ջերմաստիճան, որը միջինում -63 աստիճան է Ցելսիուսով։ Ռադիացիայի մակարդակ, որը 200 անգամ ավելի բարձր է, քան երկրի վրա։ Ոչ մի մագնիսական դաշտ, ոչ մի օզոնային շերտ, ոչ մի օրգանական հող, ոչ մի հոսող ջուր։ Ինչպես մենք պատրաստվում ենք ստեղծել էկոհամակարգ այնտեղ, երբ մենք չկարողացանք ստեղծել այն երկրի վրա կատարյալ պայմաններում։ Ինչպես մենք պատրաստվում ենք աճեցնել սնունդ, երբ Մարսի հողը լցված է պերքլորատներով, թունավոր քիմիական միացություններով։ Ինչպես մենք պատրաստվում ենք արտադրել թթվածին, երբ Մարսի մթնոլորտը 95% ածխաթթու գազ է։ Ինչպես մենք պատրաստվում ենք պաշտպանվել ռադիացիայից, երբ Մարսը չունի մագնիսական դաշտ։ 2018 թվականին NASA-ի ինժեներ Ռոբերտ Զուբրինը, ով երազում էր Մարսի գաղութացման մասին ամբողջ իր կյանքը, տվեց հարցազրույց, որտեղ նա ասաց մի բան անսովոր։ Նա ասաց. «Մենք չպետք է գնանք Մարս, քանի դեռ չենք սովորել ապրել երկրի վրա։ Քանի դեռ մենք չենք կարող պահպանել մեր սեփական մոլորակը, մենք չունենք բարոյական իրավունք գաղութացնել մեկ այլ մոլորակ»։ Զուբրինի խոսքերը ցնցեցին շատերին։ Քանի որ Զուբրինը ամբողջ իր կարիերան նվիրել էր Մարսի գաղութացման գաղափարին, նա գրել էր գրքեր, հիմնել էր ընկերություն, մշակել էր տեխնոլոգիաներ, եւ հիմա նա ասում էր, որ մենք չպետք է գնանք։ Ոչ թե այն պատճառով, որ դա անհնար է, այլ այն պատճառով, որ դա սխալ է։ Բայց ինչու է դա սխալ։ Ինչու է սխալ փորձել գտնել նոր տուն, երբ մեր հին տունը վտանգի մեջ է։ Պատասխանը պարզ է, բայց խորը։ Քանի որ խնդիրը ոչ թե երկիրն է, խնդիրը մենք ենք։ 2021 թվականին Օքսֆորդի համալսարանի փիլիսոփա Վիլյամ Մակասկիլը հրապարակեց գիրք, որը կոչվում էր «Ինչ ենք մենք պարտական ապագային»։ Այդ գրքում նա բարձրացրեց մի հարց, որը փոխեց ամեն ինչ։ Նա հարցրեց. եթե մենք չենք կարող պահպանել երկիրը, ինչու մենք կարծում ենք, որ կկարողանանք պահպանել Մարսը։ Մակասկիլը բացատրեց, որ խնդիրը ոչ թե տեխնոլոգիական է, խնդիրը մարդկային է։ Մենք ունենք տեխնոլոգիա կանխելու կլիմայական փոփոխությունը։ Մենք ունենք տեխնոլոգիա պահպանելու կենսաբազմազանությունը։ Մենք ունենք տեխնոլոգիա ապրելու կայուն կերպով։ Բայց մենք չենք օգտագործում այդ տեխնոլոգիան։ Ոչ թե այն պատճառով, որ մենք չգիտենք ինչպես, այլ այն պատճառով, որ մենք չենք ուզում։ Մենք չենք ուզում փոխել մեր ապրելակերպը։ Մենք չենք ուզում նվազեցնել մեր սպառումը։ Մենք չենք ուզում զոհաբերել մեր հարմարավետությունը։ Մենք ավելի շատ ենք նախընտրում երազել Մարսի գաղութների մասին, քան լուծել երկրի խնդիրները։ Քանի որ Մարսի գաղութները հեռու են, նրանք ապագայում են, նրանք մեկ ուրիշի խնդիր են։ Բայց երկրի խնդիրները այստեղ են։ Հիմա։ Եվ նրանք մեր խնդիրն են։ Եվ եթե մենք չենք կարող լուծել դրանք այստեղ, մենք երբեք չենք կարող լուծել դրանք Մարսի վրա։ Քանի որ Մարսը 1000 անգամ ավելի դժվար է, քան Երկիրը, Մարսը 1000 անգամ ավելի թանկ է, Մարսը 1000 անգամ ավելի վտանգավոր է։ Եվ ահա, ինչն է ամենակարևորը։ Մարսը երբեք չի դառնա Երկիր։ Երբեք։ Նույնիսկ եթե մենք տերաֆորմացնենք այն, ինչը կպահանջի հազարավոր տարիներ եւ անհնար քանակությամբ էներգիա։ Նույնիսկ եթե մենք ստեղծենք մթնոլորտ, հալեցնենք սառույցը, տաքացնենք մոլորակը, Մարսը դեռ կունենա միայն 38% ձգողականություն։ Դա նշանակում է, որ մարդիկ, ովքեր ծնվում են Մարսի վրա, երբեք չեն կարող գալ Երկիր։ Քանի որ նրանց մարմինները չեն կարող հարմարվել Երկրի ձգողականությանը։ Նրանց ոսկորները չեն կարող պահել նրանց սիրտը չի կարող պոմպել արյունը։ 2020 թվականին Եվրոպական տիեզերական գործակալության բժիշկ Անջելիկա Շիդլովսկին հրապարակեց ուսումնասիրություն, որը ցույց տվեց, որ երեխաները, ովքեր ծնվում են ցածր ձգողականության մեջ, զարգանում են այլ կերպ։ Նրանց ոսկորները ավելի թույլ են, նրանց մկանները ավելի փոքր են, նրանց սիրտը ավելի փոքր է, նրանց էլի փոքր է, նրանց ուղեղը ավելի փոքր է, դրանք բառացիորեն այլ տեսակ են։ Դա նշանակում է, որ Մարսի գաղութը, եթե այն երբևէ ստեղծվի, կլինի միակողմանի ճանապարհորդություն ոչ միայն առաջին սերնդի համար, այլ բոլոր սերունդների համար։ Մարսի մարդիկ երբեք չեն կարող վերադառնալ Երկիր։ Նրանք կլինեն հավերժ աքսորված, հավերժ մեկուսացված, հավերժ տարբեր։ Եվ ինչու։ Ինչու մենք ուզում ենք դա անել։
Ինչու մենք ուզում ենք ստեղծել նոր մարդկային տեսակ, որը երբեք չի կարող գալ տուն։ Ինչու մենք ուզում ենք ուղարկել մեր երեխաներին, մեր թոռներին, մեր ապագա սերունդները դեպի մի տեղ, որտեղից նրանք երբեք չեն կարող վերադառնալ։ Պատասխանը, որը շատերը տալիս են, այն է, որ մենք պետք է ապահովենք մարդկության գոյատևումը, որ եթե երկրի վրա տեղի ունենա աղետ, աստերոիդի բախում, սուպերվուլկանի ժայթքում, միջուկային պատերազմ, Մարսի գաղութը կկարողանա պահպանել մարդկությունը, բայց այդ պատասխանը հիմնված է սխալ ենթադրության վրա։ 2017 թվականին Կեմբրիջի համալսարանի աստղաֆիզիկոս Մարտին Ռիսը հաշվարկեց գոյատևման հավանականությունները։ Նա ցույց տվեց, որ աստերոիդի բախման հավանականությունը, որը կարող է ոչնչացնել մարդկությունը, մոտավորապես 1 է 10 միլիոնից, ցանկացած տարում։ Սուպերվուլկանի ժայթքման հավանականությունը մոտավորապես 1 է 100 հազարից։ Միջուկային պատերազմի հավանականությունը մոտավորապես 1 է 1000-ից։ Բայց կլիմայական աղետի հավանականությունը, եթե մենք շարունակենք այսպես, մոտավորապես 1 է 1-ից։ 100%։ Ոչ թե հավանականություն, վստահություն։ Մենք գիտենք, որ դա կտեղի ունենա։ Մենք տեսնում ենք, որ դա արդեն տեղի է ունենում, եւ մենք ոչինչ չենք անում։ Այսպիսով, եթե մենք իսկապես ուզում ենք ապահովել մարդկության գոյատևումը, մենք չպետք է ծախսենք միլիարդավոր դոլարներ Մարսի գաղութների վրա։ Մենք պետք է ծախսենք այդ միլիարդավոր դոլարները երկրի պահպանության վրա։ Քանի որ երկիրը միակ տեղն է, որտեղ մենք գիտենք, որ կարող ենք ապրել։ Միակ տեղը, որտեղ մենք գիտենք, որ կյանքը կարող է ծաղկել։ Միակ տեղը, որը մենք կարող ենք անվանել տուն։ Եվ երկիրը չի պահանջում տերաֆորմացում։ Երկիրը արդեն կատարյալ է։ Երկիրն ունի ամեն ինչ, ինչ մենք պետք է. օդ, ջուր, սնունդ, ապաստան։ Երկիրն ունի կենսաբազմազանություն, որը զարգացել է 4 միլիարդ տարվա ընթացքում։ Երկիրն ունի էկոհամակարգեր, որոնք աշխատում են կատարյալ ներդաշնակությամբ։ Երկիրն ունի գեղեցկություն, որը ոչ մի մարդկային ստեղծագործություն չի կարող կրկնօրինակել։ Բայց մենք ոչնչացնում ենք այն։ Մենք ոչնչացնում ենք այն, քանի որ մենք չենք գնահատում այն։ Մենք չենք գնահատում այն, քանի որ մենք երբեք չենք ապրել առանց դրա։ Մենք երբեք չենք զգացել, թե ինչ է նշանակում շնչել թունավոր օդ, ինչ է նշանակում խմել աղտոտված ջուր, ինչ է նշանակում ապրել մոլորակի վրա, որտեղ ամեն ինչ մեռած է։ Բայց Մարսի գաղութավարները կիմանան։ Նրանք կապրեն փակ տարածություններում։ Նրանք կշնչեն վերամշակված օդ։ Նրանք կխմեն վերամշակված ջուր։ Նրանք կուտեն սինթետիկ սնունդ։ Նրանք երբեք չեն տեսնի կանաչ ծառ։ Երբեք չեն լսի թռչունների երգը։ Երբեք չեն զգա անձրևի կաթիլները իրենց դեմքին։ Երբեք չեն քայլի անտառում։ Երբեք չեն լողա օվկիանոսում։ Երբեք չեն տեսնի կապույտ երկինք։ Սա է ապագան, որը մենք ուզում ենք մեր երեխաների համար։ Սա է ապագան, որը մենք ուզում ենք մարդկության համար։ Կյանք փակ տարածություններում, մեկուսացված բնությունից, կախված մեքենաներից, հավերժ վախենալով, որ ինչ-որ բան կարող է սխալ գնալ։ 2022 թվականին NASA-ի աստրոնավտ Քրիստինա Քոքը, ով անցկացրեց 386 օր միջազգային տիեզերական կայանում, ավելի երկար, քան ցանկացած այլ կին, տվեց հարցազրույց, որտեղ նրան հարցրին, արդյոք նա կուզեր ապրել Մարսի վրա։ Նրա պատասխանը եղավ. ոչ, երբեք։ Ես սիրում եմ տիեզերքը, ես սիրում եմ տիեզերական ճանապարհորդությունները, բայց ես ավելի շատ սիրում եմ երկիրը, ես ավելի շատ սիրում եմ տեսնել արևածագը, ես ավելի շատ սիրում եմ զգալ քամին, ես ավելի շատ սիրում եմ լսել օվկիանոսը։ Տիեզերքը հիասքանչ է, բայց երկիրը տուն է։ Տուն։ Սա է բառը, որը մենք մոռացել ենք։ Տուն։ Ոչ թե բանտ, ոչ թե խցիկ, ոչ թե սահմանափակում։ Տուն։ Տեղ, որտեղ մենք պատկանում ենք, տեղ, որը մենք սիրում ենք, տեղ, որը մենք պետք է պահպանենք։ Քանի որ ահա ճշմարտությունը, որը մենք պետք է ընդունենք, մենք երբեք չենք լքի երկիրը։ Ոչ թե այն պատճառով, որ մենք չենք կարող, այլ այն պատճառով, որ մենք չպետք է։ Քանի որ երկիրը միակ տեղն է տիեզերքում, որը ստեղծված է մեզ համար։ Միակ տեղը, որտեղ մենք կարող ենք իսկապես ապրել։ Միակ տեղը, որը մենք կարող ենք անվանել տուն։ Եվ եթե մենք կորցնենք այն, մենք կկորցնենք ամեն ինչ։ Ոչ թե միայն մեր կյանքը, ոչ թե միայն մեր քաղաքակրթությունը, այլ մեր մարդկայնությունը։ Քանի որ մարդկայնությունը ոչ թե միայն մեր բանականությունն է, ոչ թե միայն մեր տեխնոլոգիան։ Մարդկայնությունը մեր կապն է բնության հետ, մեր կապը միմյանց հետ, մեր կապը այս մոլորակի հետ, որը ծնել է մեզ, սնուցել է մեզ, պահպանել է մեզ 4 միլիոն տարի։ Եվ հիմա եկել է ժամանակը, որ մենք պահպանենք այն։ Բայց հիմա ես ուզում եմ, որ դուք մի պահ կանգ առնեք։ Ես ուզում եմ, որ դուք իսկապես մտածեք այն մասին, ինչ մենք քննարկել ենք։ 6 անհաղթահարելի պատ, տասնյակ գիտական ապացույցներ, հարյուրավոր թվեր։ Եվ ես գիտեմ, թե ինչ եք մտածում։ Դուք մտածում եք, այո,
բայց գիտությունը միշտ գտնում է ելք։ Տեխնոլոգիան միշտ առաջ է գնում։ 100 տարի առաջ մենք չէինք կարող թռչել։ Հիմա մենք ունենք տիեզերական կայան։ Ով գիտե թե ինչ կլինի 100 տարի հետո։ Եվ դուք ճիշտ եք, մասամբ։ Գիտությունը իսկապես առաջ է գնում։ Տեխնոլոգիան իսկապես զարգանում է։ Բայց ահա ինչն է տարբեր այս անգամ։ Այն խնդիրները, որոնց մենք բախվում ենք, ոչ թե տեխնոլոգիական են, դրանք ֆիզիկական են։ Եվ ֆիզիկան չի փոխվում։ Լույսի արագությունը միշտ կլինի 300,000 կմ/վ։ Էներգիայի պահպանման օրենքը միշտ կգործի։ Դքողականությունը միշտ կազդի մեր մարմինների վրա։ Ռադիացիան միշտ կվնասի մեր ԴՆԹ-ն։ Սրանք ոչ թե խնդիրներ են, որոնք պետք է լուծել։ Սրանք իրականության հիմնարար հատկություններ են։ 2023 թվականին Նոբելյան մրցանակակիր ֆիզիկոս Կիփ Թորնը հրապարակեց հոդված, որը կոչվում էր «Ֆիզիկայի անհաղթահարելի սահմանները»։ Այդ հոդվածում նա բացատրեց մի բան, որը շատ մարդիկ չեն ուզում լսել։ Նա բացատրեց, որ կան 3 տեսակի խնդիրներ։ Առաջինը տեխնոլոգիական խնդիրներ։ Սրանք խնդիրներ են, որոնք մենք դեռ չգիտենք, թե ինչպես լուծել, բայց տեսականորեն հնարավոր է։ Օրինակ, ֆուզիոն էներգիան։ Մենք դեռ չենք կարողացել ստեղծել կայուն ֆուզիոն ռեակտոր, բայց ֆիզիկան թույլ է տալիս։ Դա ժամանակի հարց է։ Երկրորդը պրակտիկ խնդիրներ։ Սրանք խնդիրներ են, որոնք տեսականորեն հնարավոր են, բայց պրակտիկորեն անհնար են մեր ռեսուրսներով։ Օրինակ, Դայսոնի ոլորտը, կառույց, որը շրջապատում է ամբողջ աստղը եւ հավաքում նրա էներգիան։ Ֆիզիկան թույլ է տալիս, բայց դա կպահանջի ավելի շատ նյութ, քան գոյություն ունի ամբողջ արևային համակարգում։ Դա ռեսուրսների հարց է։ Եվ երրորդը ֆիզիկական խնդիրներ։ Սրանք խնդիրներ են, որոնք անհնար են ֆիզիկայի օրենքների պատճառով։ Ոչ մի տեխնոլոգիա չի կարող լուծել դրանք։ Ոչ մի ռեսուրս չի կարող հաղթահարել դրանք։ Դրանք բացարձակ սահմաններ են, եւ լույսի արագությունը դրանցից մեկն է։ Թորնը բացատրեց, որ երբ մենք խոսում ենք միջաստղային ճանապարհորդությունների մասին, մենք բախվում ենք ոչ թե տեխնոլոգիական կամ պրակտիկ խնդիրներին, այլ ֆիզիկական խնդիրներին։ Եվ ֆիզիկական խնդիրները չեն լուծվում, դրանք պարզապես գոյություն ունեն։ Հավերժ։ Բայց ես գիտեմ, որ դուք դեռ չեք համոզված։ Ես գիտեմ, որ դուք դեռ մտածում եք, բայց ինչ խողովակաշարժիչների մասին, ինչ քվանտային թունելավորման մասին, ինչ խորքերի մասին։ Գիտնականները խոսում են այդ բոլորի մասին։ Այո, նրանք խոսում են, բայց եկեք նայենք, թե ինչ են նրանք իսկապես ասում։ 2024 թվականին NASA-ի տեսական ֆիզիկոս Հարոլդ Սոնին հրապարակեց համապարփակ վերլուծություն բոլոր հայտնի տեսական մեթոդների մասին, որոնք կարող են թույլ տալ ավելի արագ, քան լույսի արագությամբ ճանապարհորդություն։ Խողովակաշարժիչ, Ալկուբիերեի շարժիչ, խորքեր, քվանտային թունելավորում։ Նա վերլուծեց յուրաքանչյուրը, եւ նա եկավ մի եզրակացության, որը ցնցեց գիտական համայնքը։ Բոլոր այդ մեթոդները պահանջում են բացասական էներգիա, բոլորը, առանց բացառության, եւ ոչ միայն փոքր քանակությամբ բացասական էներգիա, այլ անհավատալի քանակությամբ։ Խողովակաշարժիչը կպահանջի բացասական էներգիա, որը համարժեք է ամբողջ Յուպիտեր մոլորակի զանգվածին։ Ամբողջ Յուպիտերը վերածված բացասական էներգիայի։ Եվ մենք նույնիսկ չգիտենք, արդյոք բացասական էներգիան կարող է գոյություն ունենալ մակրոսկոպիկ մակարդակում։ Սոնին բացատրեց, որ քվանտային մեխանիկայում կան տեսական կանխատեսումներ բացասական էներգիայի մասին, բայց այդ էներգիան գոյություն ունի միայն անչափ փոքր քանակությամբ, անչափ կարճ ժամանակով, անչափ փոքր տարածությունում։ Մենք երբեք չենք դիտել բացասական էներգիա, որը կարող է օգտագործվել մակրոսկոպիկ նպատակների համար։ Երբեք։ Եվ նույնիսկ եթե բացասական էներգիան գոյություն ունի, նույնիսկ եթե մենք կարողանանք ստեղծել այն, նույնիսկ եթե մենք կարողանանք հավաքել բավականաչափ, կառուցելու խողովակաշարժիչ, մենք դեռ չգիտենք, թե ինչ կլինի, երբ մենք միացնենք այն։ Տեսությունները կանխատեսում են, որ խողովակաշարժիչը կարող է ստեղծել ժամանակային պարադոքսներ, կարող է քայքայել պատճառականությունը, կարող է ոչնչացնել տիեզերքի հենց կառուցվածքը։ 2025 թվականին Կեմբրիջի համալսարանի տեսական ֆիզիկոս Սթիվեն Հոքինգի վերջին հրապարակված աշխատանքներից մեկում, որը գտնվել է նրա արխիվներում նրա մահից հետո, նա գրել էր. Ես ծախսեցի իմ կյանքի մեծ մասը փորձելով հասկանալ, թե արդյոք ժամանակի ճանապարհորդությունը հնարավոր է։ Եվ ես եկա մի եզրակացության. Եթե ժամանակի ճանապարհորդությունը հնարավոր է, ապա որտեղ են ժամանակի ճանապարհորդները։ Ինչու մենք երբեք չենք տեսել նրանց։ Ամենապարզ պատասխանը այն է, որ ժամանակի ճանապարհորդությունը անհնար է։ Եվ եթե ժամանակի ճանապարհորդությունը անհնար է, ապա խողովակաշարժիչը նույնպես անհնար է։ Հոքինգի տրամաբանությունը պարզ էր։ Խողովակաշարժիչը ըստ էության ժամանակի մեքենա է։ Քանի որ երբ դուք շարժվում եք ավելի արագ, քան լույսը, դուք շարժվում եք հետ ժամանակի մեջ, որոշ հիշողական շրջանակներում։
Եթե ժամանակի ճանապարհորդությունը անհնար է, ապա խողովակաշարժիչը նույնպես անհնար է, եւ մենք երբեք չենք տեսել ժամանակի ճանապարհորդներ։ Երբեք։ Լավ, ասենք, որ դուք ընդունում եք, որ խողովակաշարժիչը անհնար է, բայց ինչ սերունդային տիեզերանավերի մասին։ Տիեզերանավեր, որոնք ճանապարհորդում են հազարավոր տարիներ, տեղափոխելով սերունդներ մարդկանց։ Դա չի պահանջում բացասական էներգիա, դա չի խախտում ֆիզիկայի օրենքները, դա պարզապես պահանջում է ժամանակ, շատ ժամանակ։ 2022 թվականին բրիտանական միջաստղային ընկերության ինժեներների խումբը մշակեց մանրամասն նախագիծ սերունդային տիեզերանավի համար։ Դրանք անվանեցին այն Նոյան տապան։ Տիեզերանավը նախատեսված էր տեղափոխելու 10,000 մարդ դեպի Պրոքսիմա Կենտավրի B մոլորակը։ Ճանապարհորդությունը կտևեր 6200 տարի։ 6200 տարի։ 250 սերունդ։ Նախագիծը ներառում էր ամեն ինչ. տիեզերանավի դիզայնը, էներգետիկ համակարգերը, կենսապահովման համակարգերը, սննդի արտադրությունը, ջրի վերամշակումը, օդի վերամշակումը, թափոնների կառավարումը, ռադիացիայից պաշտպանությունը, արհեստական ձգողականությունը։ Նրանք հաշվարկեցին ամեն ինչ, եւ նրանք եկան մի եզրակացության. նախագիծը տեխնիկապես հնարավոր է, բայց հետո նրանք հաշվարկեցին ինչ-որ այլ բան։ Նրանք հաշվարկեցին սոցիալական, հոգեբանական եւ կենսաբանական խնդիրները, եւ այստեղ նախագիծը փլուզվեց։ Առաջին խնդիրը՝ գենետիկական բազմազանությունը։ 10,000 մարդ, դա բավականաչափ մեծ բնակչություն է խուսափելու գենետիկական շեղումներից, բայց միայն եթե բնակչությունը պատահականորեն խառնվում է։ Եթե մարդիկ ընտրում են գործընկերներ իրենց նախասիրությունների հիման վրա, բնակչությունը բաժանվում է փոքր խմբերի, եւ փոքր խմբերում գենետիկական շեղումները անխուսափելի են։ Ինժեներները հաշվարկեցին, որ 30 սերունդ անց, մոտավորապես 750 տարի, բնակչությունը կսկսի ցուցաբերել գենետիկական խնդիրներ։ 60 սերունդ անց, մոտավորապես 1500 տարի, գենետիկական խնդիրները կդառնան լուրջ։ 100 սերունդ անց, մոտավորապես 2500 տարի, բնակչությունը կլինի գենետիկորեն վնասված։ Եվ 250 սերունդ անց, երբ տիեզերանավը կհասնի Պրոքսիմա Կենտավրի B, բնակչությունը կարող է լինել այնքան գենետիկորեն վնասված, որ անկարող կլինի հաստատել գաղութ։ Երկրորդ խնդիրը՝ սոցիալական կայունությունը։ Ինչպես դուք պահպանում եք հասարակություն 250 սերունդ։ Ինչպես դուք կանխում եք հակամարտությունները։ Ինչպես դուք կանխում եք պատերազմները։ Ինչպես դուք կանխում եք հեղափոխությունները։ Ինժեներները ուսումնասիրեցին մարդկային պատմությունը, եւ նրանք հայտնաբերեցին, որ ոչ մի հասարակություն յուն երբեք չի պահպանվել անփոփոխ ավելի քան 500 տարի։ Երբեք։ Հռոմեական կայսրությունը 500 տարի, բյուզանդական կայսրությունը 1000 տարի, բայց այն անընդհատ փոխվում էր։ Չինական դինաստիաները 200 մինչև 300 տարի միջինում։ Ոչ մի հասարակություն երբեք չի մնացել կայուն բավականաչափ երկար։ Եվ այդ հասարակությունները գտնվում էին երկրի վրա, որտեղ մարդիկ կարող էին տեղափոխվել, կարող էին փախչել, կարող էին սկսել նոր հասարակություններ։ Բայց սերունդային տիեզերանավում չկա փախուստ, չկա տեղափոխում, չկա նոր սկիզբ, կա միայն տիեզերանավ։ Եվ եթե հասարակությունը փլուզվում է, եթե բռնկվում է քաղաքացիական պատերազմ, եթե մարդիկ սկսում են սպանել միմյանց, ամբողջ առաքելությունը ձախողվում է, բոլորը մեռնում են։ Երրորդ խնդիրը՝ նպատակի պահպանումը։ Ինչպես դուք համոզում եք մարդկանց շարունակել առաքելությունը 250 սերունդ։ Առաջին սերունդը գիտի, թե ինչու է նա այնտեղ։ Նրանք ընտրել են գնալ, նրանք հավատում են առաքելությանը, բայց երկրորդ սերունդը, նրանք ծնվել են տիեզերանավում, նրանք երբեք չեն տեսել երկիրը, նրանք երբեք չեն ընտրել այս կյանքը, նրանց համար տիեզերանավը միակ իրականությունն է։ Եվ երրորդ սերունդը, չորրորդը, 10-րդը, 100-րդը, 200-րդը։ Ինչպես դուք համոզում եք մարդկանց, ովքեր ծնվել են տիեզերանավում, ապրել են տիեզերանավում, մեռնելու են տիեզերանավում, որ նրանք պետք է շարունակեն առաքելությունը հասնելու մի մոլորակի, որը նրանք երբեք չեն տեսնի, մի նպատակի համար, որը նրանք երբեք չեն հասկանա։ Ինժեներները փորձեցին մշակել համակարգեր, պահպանելու նպատակը, կրոնական համակարգեր, կրթական համակարգեր, մակարգեր, քարոզչական համակարգեր։ Բայց նրանք հասկացան, որ բոլոր այդ համակարգերը ըստ էության ճնշման համակարգեր են։ Նրանք պահանջում են, որ մարդիկ հավատան ինչ-որ բանի, ինչը նրանք երբեք չեն տեսնի։ Պահանջում են, որ նրանք նվիրվեն ինչ-որ բանի, ինչը նրանց անձամբ չի օգնի։ Պահանջում են, որ նրանք զոհաբերեն իրենց կյանքը ապագա սերունդների համար, որոնց նրանք երբեք չեն ճանաչի։ Եվ պատմությունը ցույց է տվել, որ ճնշման համակարգերը միշտ փլուզվում են։
Միշտ։ Սովետական միությունը 70 տարի, նացիստական Գերմանիան 12 տարի, չինական մշակութային հեղափոխությունը 10 տարի։ Ոչ մի ճնշման համակարգ երբեք չի պահպանվել բավականաչափ երկար, եւ երբ այն փլուզվում է, հետևանքները աղետալի են։ Ինժեներները եկան մի եզրակացության. սերունդային տիեզերանավը տեխնիկապես հնարավոր է, բայց սոցիալապես անհնար է։ Մարդկային բնությունը չի թույլ տալիս։ Մենք չենք կարող պահպանել նպատակը 250 սերունդ։ Մենք չենք կարող պահպանել հասարակությունը 250 սերունդ։ Մենք չենք կարող պահպանել գենետիկական առողջությունը 250 սերունդ։ 150 սերունդ։ Այսպիսով, սերունդային տիեզերանավը նույնպես ձախողվում է։ Ոչ թե տեխնիկական պատճառներով, այլ մարդկային պատճառներով։ Լավ, ասենք, որ դուք ընդունում եք, որ սերունդային տիեզերանավը նույնպես անհնար է։ Բայց ինչ կրիոգենքնի մասին։ Մարդիկ, ովքեր սառեցվում են ճանապարհորդության ընթացքում եւ արթնանում են, երբ հասնում են նպատակակետին, դա լուծում է սոցիալական խնդիրները։ Դա լուծում է մեկ գենետիկական խնդիրները։ Դա լուծում է նպատակի խնդիրը։ 2021 թվականին Եվրոպական տիեզերական գործակալությունը իրականացրեց փորձ։ Նրանք փորձեցին սառեցնել մկներ, օգտագործելով ամենաարդիական կրիոգեն տեխնոլոգիաները։ Նրանք սառեցրին մկներին -196 աստիճան Ցելսիուսով, հեղուկ ազոտի ջերմաստիճանում։ Նրանք պահեցին դրանք 1 ամիս։ Հետո նրանք փորձեցին հետ բերել դրանք։ 0% հաջողություն։ 0։ Բոլոր մկները մեռան։ Ոչ թե սառեցման ընթացքում, այլ հետբերման ընթացքում։ Քանի որ երբ դուք սառեցնում եք կենդանի հյուսվածք, ջրի մոլեկուլները ձևավորում են սառույցի բյուրեղներ, եւ այդ բյուրեղները ծակում են բջիջների թաղանթները։ Երբ դուք հետ եք բերում հյուսվածքը, բջիջները արդեն վնասված են, անդառնալիորեն։ Գիտնականները փորձեցին օգտագործել կրիոպրոտեկտորներ, քիմիական նյութեր, որոնք կանխում են սառույցի բյուրեղների ձևավորումը։ Բայց կրիոպրոտեկտորները թունավոր են։ Նրանք սպանում են բջիջները։ Գիտնականները փորձեցին օգտագործել վիտրիֆիկացիա, գերարագ սառեցում, որը կանխում է բյուրեղների ձևավորումը։ Բայց վիտրիֆիկացիան պահանջում է այնքան արագ սառեցում, որ անհնար է կիրառել մեծ օրգանիզմների վրա։ Գիտնականները կարողացել են վիտրիֆիկացնել փոքր հյուսվածքներ, մաշկի կտորներ, արյան նմուշներ, բայց նրանք երբեք չեն կարողացել վիտրիֆիկացնել ամբողջ օրգան, երբեք չեն կարողացել վիտրիֆիկացնել ամբողջ կենդանի։ Եվ նույնիսկ եթե նրանք կարողանային, նրանք դեռ չգիտեն, թե ինչպես հետ բերել օրգանիզմը, առանց վնասելու ուղեղը, քանի որ ուղեղը ամենազգայուն օրգանն է։ Ուղեղի բջիջները մեռնում են 5 րոպե անց, երբ դադարում է թթվածինի մատակարարումը։ 5 րոպե։ Եվ կրիոգեն սառեցումը դադարեցնում է թթվածինի մատակարարումը ամբողջությամբ, անորոշ ժամանակով։ Ինչպես դուք կարող եք հետ բերել ուղեղը, որը եղել է առանց թթվածինի հազարավոր տարիներ։ 2024 թվականին NASA-ի նեյրոբիոլոգ Մայքլ Ալկանան հրապարակեց ուսումնասիրություն, որը ցույց տվեց, որ նույնիսկ եթե մենք կարողանանք ֆիզիկապես հետ բերել սառեցված ուղեղը, մենք չենք կարող վերականգնել հիշողությունները, քանի որ հիշողությունները պահվում են ոչ միայն նեյրոնների կառուցվածքում, այլ նաև նեյրոնների միջև սինապսային կապերում, եւ այդ կապերը անչափ նուրբ են։ Սառեցումը ոչնչացնում է դրանք։ Ալկանան բացատրեց, որ եթե դուք սառեցնում եք մարդուն եւ հետո հետ եք բերում նրան, դուք հետ եք բերում նրա մարմինը, բայց ոչ նրա անձնավորությունը, ոչ նրա հիշողությունները, ոչ նրա ինքնությունը։ Դուք հետ եք բերում դատարկ թավանթ։ Կենդանի մարմին առանց մտքի։ Զոմբի։ Այսպիսով, կրիոգեն քունը նույնպես ձախողվում է, ոչ թե տեսականորեն, այլ պրակտիկորեն։ Մենք չգիտենք, թե ինչպես սառեցնել մարդուն առանց սպանելու նրան։ Մենք չգիտենք, թե ինչպես հետ բերել մարդուն առանց ոչնչացնելու նրա անձնավորությունը։ Եվ հիմա ես գիտեմ, թե ինչ եք մտածում։ Դուք մտածում եք, լավ, բայց գիտությունը կզարգանա, տեխնոլոգիան կբարելավվի։ 100 տարի հետո մենք կկարողանանք լուծել այս խնդիրները։ Եվ կրկին, դուք կարող եք ճիշտ լինել։ Կարող եք, բայց ահա հարցը, որը ոչ ոք չի տալիս։ Ինչու։ Ինչու մենք պետք է ծախսենք 100 տարի, 1000 տարի, 10,000 տարի, փորձելով լուծել անլուծելի խնդիրները, երբ մենք կարող ենք ծախսել այդ ժամանակը լուծելու լուծելի խնդիրները։ Երբ մենք կարող ենք ծախսել այդ ժամանակը պահպանելու երկիրը։ Երբ մենք կարող ենք ծախսել այդ ժամանակը ստեղծելու ավելի լավ ապագա այստեղ, մեր սեփական մոլորակի վրա։ Քանի որ ահա ճշմարտությունը, որը մենք պետք է ընդունենք, տիեզերական ընթերցակումը ոչ թե լուծում է մեր խնդիրների համար, այն փախուստ է մեր խնդիրներից։ Եվ փախուստը երբեք չի աշխատում։ Երբեք։ 2025 թվականին Ստենֆորդի համալսարանի հոգեբան Ջեմիսոն Ուեբստերը հրապարակեց ուսումնասիրություն, որը կոչվում էր փախուստի հոգեբանությունը։ Այդ ուսումնասիրությունում նա վերլուծեց, թե ինչու մարդիկ երազում են տիեզերական ընդարձակման մասին։
եւ նա հայտնաբերեց ինչ-որ տարօրինակ բան։ Webster-ը հարցազրույց վերցրեց 1000 մարդուց, ովքեր ակտիվորեն աջակցում էին տիեզերական ընդարձակմանը։ Նա հարցրեց նրանց. Ինչու։ Ինչու են նրանք ուզում գնալ տիեզերք։ Ինչու են նրանք ուզում լքել երկիրը։ Եվ ամենատարածված պատասխանը եղավ. քանի որ երկիրը մահվան դատապարտված է։ Բայց երբ Webster-ը հարցրեց. ինչու է երկիրը մահվան դատապարտված, պատասխանները եղան կլիմայական փոփոխություն, աղտոտում, գերբնակեցվածություն, ռեսուրսների սպառում։ Բոլոր այն խնդիրները, որոնք մենք ստեղծել ենք։ Բոլոր այն խնդիրները, որոնք մենք կարող ենք լուծել։ Webster-ը հետո հարցրեց. եթե մենք կարողանայինք լուծել այդ խնդիրները երկրի վրա, դուք դեռ կուզեիք գնալ տիեզերք։ Եվ 65%-ը պատասխանեց. ոչ։ 65%։ Դա նշանակում է, որ մարդկանց մեծամասնությունը, ովքեր երազում են տիեզերական ընդարձակման մասին, իրականում չեն ուզում գնալ տիեզերք։ Նրանք ուզում են փախչել երկրի խնդիրներից։ Բայց փախուստը լուծում չէ։ Փախուստը միայն տեղափոխում է խնդիրը։ Եթե մենք չենք կարող լուծել կլիմայական փոփոխությունը երկրի վրա, մենք չենք կարող լուծել այն Մարսի վրա։ Եթե մենք չենք կարող կառավարել մեր ռեսուրսները երկրի վրա, մենք չենք կարող կառավարել դրանք Մարսի վրա։ Եթե մենք չենք կարող ապրել խաղաղ կերպով երկրի վրա, մենք չենք կարող ապրել խաղաղ կերպով Մարսի վրա։ Խնդիրը ոչ թե երկիրն է, Ռն է։ Խնդիրը մենք ենք։ Եվ մենք չենք կարող փախչել մեզանից։ Ուր էլ որ մենք գնանք, մենք տանում ենք մեզ հետ։ Մեր թերությունները, մեր սխալները, մեր անկարողությունը սովորել մեր սխալներից։ Եվ ահա վերջնական ճշմարտությունը, որը մենք պետք է ընդունենք։ Մենք երբեք չենք լքի երկիրը։ Ոչ թե այն պատճառով, որ տեխնոլոգիան բավարար չէ։ Ոչ թե այն պատճառով, որ ֆիզիկան թույլ չի տալիս, այլ այն պատճառով, որ մենք չպետք է։ Քանի որ երկիրը ոչ թե բանտ է, երկիրը տուն է։ Միակ տունը, որը մենք երբևէ կունենանք։ Միակ տունը, որը մենք երբևէ կպետք է։ Եվ եթե մենք ոչնչացնենք այն, մենք ոչնչացնում ենք մեզ։ Ռադիացիան ոչ թե հիմնական խնդիրն է։ Հիմնական խնդիրը մեր անկարողությունն է գնահատելու այն, ինչ մենք ունենք։ Մեր անկարողությունը պահպանելու այն, ինչ մենք ունենք։ Մեր անկարողությունը սիրելու այն, ինչ մենք ունենք։ Եվ մինչև մենք չսովորենք դա, մենք չենք արժանի գնալ տիեզերք։ Մենք չենք արժանի գտնել նոր տուն։ Քանի որ մենք չենք կարողացել պահպանել այն տունը, որը մենք արդեն ունենք։ Բայց հիմա ես ուզում եմ, որ դուք մի պահ լռեք։ Ես ուզում եմ, որ դուք փակեք ձեր աչքերը։ Եվ ես ուզում եմ, որ դուք պատկերացնեք ինչ-որ բան։ Պատկերացրեք, որ դուք կանգնած եք լեռան գագաթին։ Արևածագն է։ Արևը դանդաղորեն բարձրանում է հորիզոնից, ներկելով երկինքը նարնջագույն, վարդագույն, մանուշակագույն երանգներով։ Ձեր ոտքերի տակ անտառ, որը տարածվում է մինչև հորիզոն։ Ծառերի միջից բարձրանում է մառախուղ։ Թռչունները սկսում են իրենց առավոտյան երգը։ Քամին բերում է անտառի հոտը, խոնավ հող, մամուռ, կենդանի բույսեր։ Դուք շնչում եք, խորը, լիարժեք շունչ։ Եվ այդ օդը, այդ սովորական, անտեսանելի օդը, պարունակում է ինչ-որ բան անհավատալի։ Այն պարունակում է թթվածին, որը արտադրվել է միլիարդավոր ծառերի, միլիարդավոր ջրիմուռների, միլիարդավոր ցիանոբակտերիաների կողմից։ Այն պարունակում է ազոտ, որը ցիկլավորվել է հողի միջով, բույսերի միջով, կենդանիների միջով 4 միլիարդ տարի։ Այն պարունակում է ջրային գոլորշի, որը եկել է օվկիանոսներից, լճերից, գետերից, տեղերից, որոնք գոյություն ունեն միայն այստեղ, միայն երկրի վրա։ Եվ այդ մի շունչը, այդ մի պարզ, անգիտակից շունչը կապում է ձեզ ամբողջ մոլորակի հետ։ Ամբողջ կենդանի համակարգի հետ, որը զարգացել է 4 միլիարդ տարվա ընթացքում։ Ամբողջ պատմության հետ, որը ձեզ բերել է այստեղ։ Հիմա բացեք ձեր աչքերը։ 2019 թվականին NASA-ի աստղագետ Կարլ Սեյգանի որդին, գրող Դորիոն Սեյգանը, հրապարակեց հոդված, որը կոչվում էր «Գունատ կետի փիլիսոփայությունը»։ Այդ հոդվածում նա վերադարձավ իր հոր ամենահայտնի պատկերին, երկրի լուսանկարին, որը վերցվել էր Voyager 1 տիեզերանավից 6 միլիարդ կիլոմետր հեռավորությունից։ Այդ լուսանկարում երկիրը երևում էր որպես փոքրիկ գունատ կետ, կորած արևային ճառագայթի մեջ։ Կարլ Սեյգանը, երբ տեսավ այդ լուսանկարը, գրեց. «Նայեք կրկին այդ կետին։ Դա այստեղ է։ Դա տուն է։ Դա մենք ենք։ Դրա վրա բոլորը, ում դուք սիրում եք, բոլորը, ում դուք ճանաչում եք, բոլորը, ում մասին դուք երբևէ լսել եք, յուրաքանչյուր մարդ, ով երբևէ եղել է, ապրել է իր կյանքը»։ Բայց Դորիոն Սեյգանը գնաց ավելի հեռու։ Նա հարցրեց. «Ինչու այդ կետը գունատ է։ Ինչու ոչ կապույտ, ինչպես մենք տեսնում ենք երկիրը տիեզերքից»։ Պատասխանը պարզ է։ Քանի որ այդ լուսանկարում երկիրը լուսավորված էր արևից,
Արևի լույսը անցնում էր երկրի մթնոլորտի միջով, եւ այդ մթնոլորտը, այդ նուրբ անտեսանելի շերտը ցրում էր լույսը, ստեղծելով գունատ երանգ։ Այդ մթնոլորտը, որը թույլ է տալիս մեզ շնչել, որը պաշտպանում է մեզ ռադիացիայից, որը պահպանում է ջերմաստիճանը, որը ստեղծում է եղանակը, որը տալիս է մեզ կապույտ երկինք եւ կարմիր մայրամուտներ, այդ մթնոլորտը միայն 100 կիլոմետր հաստ է։ 100 կիլոմետր։ Եթե երկիրը լիներ խնձոր, մթնոլորտը կլիներ նրբագույն, քան խնձորի կեղևը։ Եվ այդ անհավատալի նուրբ շերտի ներսում գոյություն ունի ամեն ինչ, ամբողջ կենսոլորտը, ամբողջ կենսաբազմազանությունը, ամբողջ մարդկային պատմությունը։ Բոլոր քաղաքակրթությունները, որոնք երբևէ բարձրացել են եւ ընկել են, բոլոր պատերազմները, որոնք երբևէ մղվել են, բոլոր սերերը, որոնք երբևէ զգացվել են, բոլոր երազները, որոնք երբևէ երազվել են, ամեն ինչ այդ նուրբ, փխրուն, անփոխարինելի շերտի ներսում։ 2021 թվականին Օքսֆորդի համալսարանի փիլիսոփա Թոբի Օրթը հրապարակեց գիրք, որը կոչվում էր «Տիեզերական հեռանկարը»։ Այդ գրքում նա բարձրացրեց մի հարց, որը փոխեց ամեն ինչ։ Նա հարցրեց. «Ինչ է մեր տեղը տիեզերքում»։ Օրթը բացատրեց, որ երբ մենք նայում ենք տիեզերք, մենք տեսնում ենք անհավատալի մեծություն՝ 2 տրիլիոն գալակտիկաներ։ Յուրաքանչյուրում 100 միլիարդ աստղ։ Յուրաքանչյուր աստղի շուրջ հնարավոր մոլորակներ։ Թվերը այնքան մեծ են, որ մեր միտքը չի կարող հասկանալ դրանք։ Բայց հետո Օրթը հարցրեց. «Քանի՞ս այդ մոլորակներից ունենք կյանք»։ Եվ պատասխանը՝ մենք չգիտենք։ Մենք չգիտենք, քանի որ մենք երբեք չենք գտել կյանք տիեզերքում։ Երբեք։ Չնայած տասնյակ տարիների որոնումներին, չնայած հարյուրավոր հեռադիտակներին, չնայած հազարավոր ուսումնասիրված մոլորակներին, մենք երբեք չենք գտել նույնիսկ մեկ բակտերիա։ Կարող է լինել, որ կյանքը տարածված է տիեզերքում։ Կարող է լինել, որ յուրաքանչյուր երկրորդ մոլորակ ունի կյանք։ Բայց կարող է նաև լինել, որ կյանքը այնքան հազվագյուտ է, որ երկիրը միակն է։ Միակ բնակեցված մոլորակը ոչ միայն մեր գալակտիկայում, այլ ամբողջ դիտելի տիեզերքում։ Եվ եթե դա ճիշտ է, ապա երկիրը ոչ թե սովորական մոլորակ է, երկիրը հրաշք է։ Տիեզերական հրաշք։ Միակ տեղը 2 տրիլիոն գալակտիկաներում, որտեղ տիեզերքը արթնացել է, որտեղ նյութը դարձել է կենդանի, որտեղ կյանքը դարձել է գիտակցություն, որտեղ գիտակցությունն սկսել է հարցեր տալ իր սեփական գոյության մասին։ Օրթը գրեց. «Եթե մենք միակներս ենք, ապա երկրի ոչնչացումը կլինի ոչ միայն մարդկային ողբերգություն, այն կլինի տիեզերական ողբերգություն, քանի որ այն կնշանակի, որ տիեզերքը կրկին կդառնա անգիտակից, կրկին կդառնա մեռած, կրկին կդառնա լռություն։ Բայց ահա ինչն է իսկապես տարօրինակ։ Մենք չգիտենք, արդյոք մենք միակներս ենք։ Մենք չգիտենք, արդյոք կյանքը հազվագյուտ է, թե տարածված։ Մենք չգիտենք, արդյոք երկիրը եզակի է, թե սովորական։ Մենք պարզապես չգիտենք։ Եվ այդ անգիտությունը, այդ խորը, հիմնարար անգիտությունը պետք է փոխի ամեն ինչ։ Քանի որ երբ դուք չգիտեք, արդյոք ինչ-որ բան եզակի է, դուք պետք է վարվեք այնպես, կարծես այն եզակի է։ Երբ դուք չգիտեք, արդյոք ինչ-որ բան անփոխարինելի է, դուք պետք է վարվեք այնպես, կարծես այն անփոխարինելի է։ 2022 թվականին Կեմբրիջի համալսարանի աստղաֆիզիկոս Մարտին Ռիսը տվեց իր վերջին հրապարակային ելույթը, նախքան թոշակի անցնելը։ Այդ ելույթում նա ասաց մի բան, որը շատերը համարեցին անսովոր նրա համար։ Նա ասաց. «Ես ծախսեցի իմ ողջ կարիերան ուսումնասիրելով տիեզերքը։ Ես ուսումնասիրեցի աստղերի ծնունդը եւ մահը։ Ես ուսումնասիրեցի գալակտիկաների էվոլյուցիան։ Ես ուսումնասիրեցի տիեզերքի ծագումը եւ ճակատագիրը։ Եվ այդ ամենից հետո ես եկա մի եզրակացության. ամենահետաքրքիրը տիեզերքում ոչ թե աստղերն են, ոչ թե գալակտիկաները։ Ամենահետաքրքիրը կյանքն է, եւ ամենահետաքրքիր կյանքը գտնվում է այստեղ, երկրի վրա»։ Ռիսը բացատրեց, որ աստղերը որքան էլ հիասքանչ լինեն, հետևում են պարզ ֆիզիկական օրենքներին։ Նրանք ծնվում են, ապրում են, մեռնում են կանխատեսելի ձևով։ Բայց կյանքը տարբեր է։ Կյանքը տարբեր է ստեղծում է բարդություն։ Կյանքը ստեղծում է բազմազանություն։ Կյանքը ստեղծում է գեղեցկություն։ Կյանքը ստեղծում է նշանակություն։ Եվ ամենաբարդ, ամենաբազմազան, ամենագեղեցիկ կյանքը, որը մենք գիտենք, գտնվում է այստեղ, երկրի վրա, այս փոքրիկ գունատ կետի վրա։ Բայց մենք չգիտենք, թե ինչու։ Մենք չգիտենք, թե ինչու է կյանքը ծագել երկրի վրա։ Մենք չգիտենք, թե ինչու է այն զարգացել այդքան բարդ ձևերի։ Մենք չգիտենք, թե ինչու է այն ստեղծել գիտակցություն։ Մենք չգիտենք, թե ինչու ենք մենք այստեղ։
2018 թվականին Հարվարդի համալսարանի կենսաբան Էդվարդ Ուիլսոնը իր կյանքի վերջին գրքում գրեց. «Մենք ունենք պալեոնտոլոգիական ապացույցներ, մենք ունենք գենետիկական ապացույցներ, մենք ունենք էվոլյուցիոն տեսություններ, բայց մենք դեռ չգիտենք, թե ինչպես է կյանքը սկսվել։ Մենք չգիտենք, թե ինչպես է առաջին բջիջը ձևավորվել։ Մենք չգիտենք, թե ինչպես է անկենդան նյութը դարձել կենդանի։ Սա մնում է կենսաբանության ամենամեծ առեղծվածը։ Եվ եթե մենք չգիտենք, թե ինչպես է կյանքը սկսվել, ինչպես մենք կարող ենք ստեղծել նոր կյանք։ Ինչպես մենք կարող ենք տերաֆորմացնել Մարսը։ Ինչպես մենք կարող ենք ստեղծել նոր էկոհամակարգեր։ Ինչպես մենք կարող ենք դառնալ բազմամոլորակային տեսակ, երբ մենք նույնիսկ չենք հասկանում, թե ինչպես ենք մենք գոյություն ունենում այստեղ։ Սա նման է մարդու, ով չգիտի, թե ինչպես է աշխատում իր սեփական սիրտը, բայց փորձում է կառուցել արհեստական սիրտ։ Մարդու, ով չգիտի, թե ինչպես է աշխատում իր սեփական ուղեղը, բայց փորձում է ստեղծել արհեստական բանականություն։ Մարդու, ով չգիտի, թե ինչպես է աշխատում իր սեփական մոլորակը, բայց փորձում է գաղութացնել մեկ այլ մոլորակ։ Կարող է լինել, որ մենք հաջողության կհասնենք։ Կարող է լինել, որ մեկ օր մենք կհասկանանք կյանքի առեղծվածը։ Կարող է լինել, որ մենք կսովորենք ստեղծել նոր էկոհամակարգեր։ Կարող է լինել, որ մենք կդառնանք բազմամոլորակային տեսակ։ Բայց կարող է նաև լինել, որ մենք երբեք չենք հասկանա։ Կարող է լինել, որ կյանքը այնքան բարդ է, որ այն գերազանցում է մեր հասկացողության ունակությունը։ Կարող է լինել, որ երկիրը այնքան եզակի է, որ մենք երբեք չենք կարող վերարտադրել այն։ Եվ եթե դա ճիշտ է, ապա մեր ընտրությունը պարզ է։ Մենք կարող ենք շարունակել երազել անհասանելի աստղերի մասին, կամ մենք կարող ենք սկսել գնահատել այն, ինչ մենք ունենք։ 2026 թվականին, հենց հիմա, այս պահին, երկրի վրա գոյություն ունի մոտավորապես 8 միլիարդ 700 միլիոն մարդ։ 8 միլիարդ 700 միլիոն անհատական գիտակցություն։ 8 միլիարդ 700 միլիոն եզակի հեռանկար։ 8 միլիարդ 700 միլիոն պատմություն։ Եվ յուրաքանչյուր այդ մարդկանցից յուրաքանչյուրը շնչում է նույն օդը, խմում է նույն ջուրը, կախված է նույն էկոհամակարգից, կապված է նույն մոլորակին։ Մենք բոլորս ապրում ենք այս փոքրիկ գունատ կետի վրա, այս նուրդ, փխրուն, անհավատալի մոլորակի վրա, եւ մենք բոլորս կիսում ենք նույն ճակատագիրը։ Եթե երկիրը մեռնում է, մենք բոլորս մեռնում ենք։ Եթե երկիրը ապրում ենք, բոլորս ապրում ենք։ Չկա փախուստ, չկա այլընտրանք, չկա պլան B, կա միայն մոլորակը, որում մենք ապրում ենք։ Նտրանք, չկա պլան B, կա միայն երկիրը, միայն այս մոլորակը, միայն այս տունը։ Եվ հիմա, այս պահին, մենք ունենք ընտրություն։ Մենք կարող ենք շարունակել ոչնչացնել մեր տունը, երազելով այլ տների մասին, կամ մենք կարող ենք սկսել պահպանել մեր տունը, գնահատելով այն, ինչ մենք ունենք։ Մենք կարող ենք շարունակել խոսել Մարսի գաղութների մասին, մինչդեռ երկրի անտառները այրվում են, կամ մենք կարող ենք սկսել հանգցնել այդ հրդեհները։ Մենք կարող ենք շարունակել երազել միջաստղային ճանապարհորդությունների մասին, մինչդեռ երկրի օվկիանոսները մաքրվում են, կամ մենք կարող ենք սկսել մաքրել այդ օվկիանոսները։ Մենք կարող ենք շարունակել պլանավորել տիեզերական ընդարձակումը, մինչդեռ երկրի տեսակները անհետանում են, կամ մենք կարող ենք սկսել պահպանել այդ տեսակները։ Ընտրությունը մերն է, եւ ժամանակ սպառվում է։ Քանի որ ահա վերջնական ճշմարտությունը, ռադիացիան ոչ թե հիմնական խնդիրն է, հրթիռային հավասարումը ոչ թե հիմնական խնդիրն է։ Անկշռությունը, հոգեբանական մեկուսացումը, լույսի արագության սահմանը, էներգետիկ անդունդը, դրանք բոլորը իրական խնդիրներ են, բայց դրանք ոչ թե հիմնական խնդիրն են։ Հիմնական խնդիրը մեր անկարողությունն է սիրելու մեր սեփական մոլորակը, մեր անկարողությունը գնահատելու այն, ինչ մենք ունենք, մեր անկարողությունը հասկանալու, որ երկիրը ոչ թե բանտ է, որից պետք է փախչել, այլ տուն, որը պետք է պահպանել։ Եվ մինչև մենք չհասկանանք դա, մենք երբեք չենք լքի երկիրը։ Ոչ թե այն պատճառով, որ մենք չենք կարող, այլ այն պատճառով, որ մենք չպետք է։ Քանի որ հիշում եք, թե ինչպես սկսեցինք։ Հիշում եք այն պատկերը, դուք, կարդալով այս բառերը, ձեր մարմինը ռմբակոծվելով տիեզերական ճառագայթներով։ Բայց երկրի մթնոլորտը պաշտպանում է ձեզ։ Երկրի մագնիսի մագնիսական դաշտը պաշտպանում է ձեզ։ Երկիրը պաշտպանում է ձեզ։ Եվ հիմա ես ուզում եմ, որ դուք մտածեք այն մասին։ Մտածեք այն մասին, որ յուրաքանչյուր շունչ, որը դուք վերցնում եք, հնարավոր է միայն այս մոլորակի շնորհիվ։ Յուրաքանչյուր կերակուր, որը դուք ուտում եք։ Յուրաքանչյուր կաթիլ ջուր, որը դուք խմում եք։ Յուրաքանչյուր պահ, որը դուք ապրում եք։ Ամեն ինչ, ինչ դուք եք, ամեն ինչ, ինչ դուք սիրում եք, ամեն ինչ, ինչ դուք գնահատում եք, գոյություն ունի միայն այս մոլորակի շնորհիվ։ Երկիրը ձեզ տվել է կյանք։ Երկիրը ձեզ տվել է ամեն ինչ։ Եվ հիմա երկիրը հարցնում է միայն մեկ բան. պահպանեք ինձ։ Ոչ թե ինձ համար, այլ ձեզ համար, ձեր երեխաների համար, ձեր թոռների համար, բոլոր ապագա սերունդների համար, ովքեր դեռ չեն ծնվել,
բայց ովքեր արժանի են տեսնելու այն, ինչ դուք տեսել եք, զգալու այն, ինչ դուք զգացել եք, ապրելու այն, ինչ դուք ապրել եք։ Քանի որ կարող է լինել, որ երկիրը միակն է, կարող է լինել, որ այս գունատ կետը միակ տեղն է ամբողջ տիեզերքում, որտեղ կյանքը ծաղկում է, որտեղ գիտակցությունը գոյություն ունի, որտեղ սերը, գեղեցկությունը, նշանակությունը հնարավոր են։ Եվ եթե մենք կորցնենք այն, մենք կկորցնենք ամեն ինչ, ոչ միայն մեզ համար, այլ տիեզերքի համար։ Այսպիսով, հարցը ոչ թե այն է, թե ինչու մենք երբեք չենք լքի երկիրը։ Հարցը այն է, ինչու մենք երբևէ կուզենայինք։ Քանի որ երկիրը, այս փոքրիկ, գունատ, անհավատալի մոլորակը ամենահիասքանչ տեղն է տիեզերքում, եւ այն մեր տունն է, միակ տունը, որը մենք